Սովորական սուպերմարկետի միջանցքներում մի երեխա ձեռքը մեկնում է կյանքի կողմից անտեսված մի տատիկի։ Այս պարզ, բայց խորապես մարդկային շարժումը հուզում է տեսարանին ականատես եղող միայնակ միլիարդատիրոջ սիրտը։ Հենց այդ բանը սկիզբ է առնում փոխակերպումների մի շղթա, ապացուցելով, որ երեխայի կարեկցանքը կարող է փոխել ամբողջական ճակատագրեր։ Եթե այս պատմությունը ձեզ հետաքրքրեց, մի մոռացեք բաժանորդագրվել մեր ալիքին, ասեք, թե որ քաղաքից եք մեզ դիտում, շարունակում ենք։ Ես խոստանում եմ, որ սա լինելու է լավագույն պատմությունը, որ երբեք լսել եք ձեր կյանքում։ Սեպտեմբերյան տաք երեկոն իջնում էր Երանի վրա։ Երկինքն ուներ այն մոխրագույն երանգը, որը բնորոշ է անպամած օրերին, երբ ары համառորեն թաքնվում է մայրաքաղաքը պատած խիտ ամպերի հետում։ Արաբկիր վարչական շրջանում գտնվող ամեն օր սուպերմարկետում սովորական երեքշաբթի օրվա եռուզեռ էր։ Սայլակները սահում էին միջանցքներով, բարձրախոսներից հանգիստ երաժշտություն էր հնչում, տասնյակ մարդիկ առանց առանձնակի հոգսերի կատարում էին իրենց ամենօրյա գնումները։ Այդ մարդկանց մեջ էր նա Անահիտ Սարգսյանը, 32 տարեկան մի կին, շագանակագույն մազերը հապճեպ հավաքած պոչիկով, հոգնած, բայց դեռս քնքշությամբ լի աչքերով։ Նա հագել էր խունացած ջինսե տաբատ հասարակ բլուզ, ուսին կրում էր մաշված պայուսակ, մի ձեռքով հրելով սայլակը։ Մյուս ձեռքով ամուր բռնել էր իր դստեր՝ Լուսինեի փոքրիկ մատները։ Լուսինեն 7 տարեկան աղջնակ էր, մուգ հյուսերով փայլուն աչքերով, որոնք կարծես կլանում էին շուրջ բոլորը ամեն ինչ։ Լուսինեն ուներ այնպիսի դիտողականություն, որը ոչ բոլոր երեխաներն ունեն։ Մինչ մայրը ստուգում էր դարակների վրայի գները, մտքում հաշվելով յուրաքանչյուր լուման, որպեսզի չանցնի ամսվա սուղ բյուջեն, աղջիկը հայացքը թափառեցնում էր միջանցքներով։ Նա տեսնում էր այլ ընտանիքներ, ապրանքները դասավորող աշխատակիցների, իրենց զամբյուղներով դանդաղ քայլող տարեցների։ Ամեն ինչ գրավում էր նրա ուշադրությունը։ Ամեն ինչ կարծես մի պատմություն ուներ։ Անահիտը 2 տեղ էր աշխատում։ Առավոտյան նա հավաքարար էր կենտրոնի գրասենյակային շենքերից մեկում։ Ցերեկը, երբ հաջողվում էր, մաքրուհի էր աշխատում տարբեր ընտանիքների տներում։ Կյանքը հեշտ չէր։ Երբեք էլ հեշտ չի եղել։ Այն օրվանից, երբ Լուսինեի հայրը հեռացավ, երբ աղջիկը դեռ նոր էր սկսել չորեքթաթ անել, Անահիտը ստիպված էր եղել կրկնակի ջանք թափել, երկուսի ապրուստը հոգալու համար։ Բայց նա երբեք չէր բողոքում դստեր ներկայությամբ։ Ժպտում էր խաղում, քնելուց առաջ հեքիաթներ հորինում, ամեն ինչ անում, որ Լուսինեն մեծանա, հավատալով, որ աշխարհը թե դժվար, այնուամենայնիվ բարությամբ է լի։ Եվ գուցե դրա շնորհիվ էր, որ Լուսինեն այդքան առատաձեռն սիրտ ուներ։ Գուցե դա այն դաստիարակության արդյունքն էր, որ մայրը տվել էր նրան, միշտ սովորեցնելով, որ մերձավորին օգնելն ավելի կարևոր է, քան շատ բան ունենալը։ Կամ գուցե դա պարզապես այդ երեխայի էությունն էր։ Մի գեղեցիկ առեղծված, որը նույնիսկ ինքը, Անահիտը, չէր կարող բացատրել։ Նրանք պահածոների բաժնում էին, երբ Լուսինեն նկատեց։ Մի տարեց նիհար կին, տարիների բեռից կորացած, 2 ձեռքով բռնել էր արագ պատրաստվող ապուրի պլաստիկ տարա։ Նրա ձեռքերը թեթակի դողում էին։ Նա նայում էր ապրանքին ցանկության հաշտվողականության խառն արտահայտությամբ։ Վերցնում էր տարան, նայում գնին, դնում հետ դարակի վրա։ Կրկնում էր նույն շարժումը։ Նորից վերցնում էր, խորը հոգոց հանում, կրկին թողնում այնտեղ։ Լուսինեն բաց թողեց մոր ձեռքը, մի քանի քայլ արեց դեպի կինը։ Անահիտը, տարված գրպանից հանած գնումների ճմրթված ցուցակով, միանգամից չնկատեց։ Աղջիկը կանգնեց կնոջ կողքին, վեր նայեց, նրա կնճռոտ դեմքին, որի վրա դրոշմվել էին հին արցունքներն ու մոռացված ժպիտները։ Կինը հագել էր խունացած կապույտ զգեստ, որը մի քանի տեղից կարկատված էր, կրում էր մաշված կտորից պայուսակ։ Նրա ճերմակ մազերը հավաքված էին թույլ սանրվածքով։ Նա չնկատեց երեխայի ներկայությունը։ Կնոջ անունը Մարթա էր։ Տիկին Մարթա, ինչպես սիրում էր, որ իրեն դիմեին այն ժամանակներում, երբ դեռ կային մարդիկ, որոնք այդպես էին դիմում։ Նա 74 տարեկան էր, միայնակ էր ապրում Շենգավիթի հին տներից մեկի բակում գտնվող վարձով փոքրիկ սենյակում։ Ամուսինը տարիներ առաջ մահացել էր, նրան թողնելով պարտքերով, կոտրված սրտով։ Որդին, նրա միակ որդին, հեռացել էր փողի, հպարտության կյանքի ընտրությունների շուրջ դառը վեճերից հետո։ Այնքան երկար ժամանակ էր անցել, որ այլս չէր էլ կարողանում ճիշտ հաշվել։ Մարթան ստանում էր նվազագույն կենսաթոշակ, որը հազիվ էր բավականացնում բարձր կոմունալ վճարումները մարելուն։ Սնունդ գնելը ցավալի մաթեմատիկական վարժություն էր։ Յուրաքանչյուր դրամ պետք է հնարավորինս ձգվեր։
Այդ ապուրի տարան արժեր 420 դրամ։ Թվում էր, թե քիչ է, բայց դա այն գումարի գրեթե կեսն էր, որը նա ուներ շաբաթվա մնացած օրերի համար։ Լուսինեն թույլ հազաց։ Կինը ներքնայեց հանդիպեց այն սուխորը աչքերին, որոնք նրան դիտում էին հետաքրքրությամբ մի ուրիշ բանով։ Մի բան, որը նա վաղուց չէր տեսել իր հանդեպ։ Կարեկցանք։ Հոգատարություն։ Բար, ասաց Լուսինեն մեղմ ձայնով։ Տատիկ, ձեզ օգնություն է պետք։ Մարթան թարթեց աչքերը, զարմացած։ Բալիկս, ես ոչ, սիրելիս։ Ուղղակի նայում եմ։ Այս ապուրն եք ուզում։ Ես կարող եմ մայրիկիս խնդրել, որ գնի ձեզ համար։ Նա բարի է։ Մայրիկս միշտ օգնում է մարդկանց։ Ոչ, ոչ, երեխաս։ Կինը ձեռքով շարժում արեց, փորձելով ժպտալ, բայց աչքերը լցվեցին արցունքներով։ Շնորհակալ եմ, հրեշտակս, բայց պետք չէ։ Գնա մայրիկիդ մոտ։ Բայց Լուսինեն տեղից չշարժվեց։ Մնաց այնտեղ, նայելով Մարթային այն մանկական լրջությամբ, որը երբեմն զինաթափում է մեծահասակներին։ Նա տեսնում էր արտաքինից այն կողմ։ Տեսնում էր մի մարդու, որը սոված էր։ Մի մարդու, որը տխուր էր։ Եվ դա, Լուսինեի համար, բավական էր։ Մամ, կանչեց աղջիկը, աչքերը չկտրելով կնոջից։ Անահիտը գլուխը շրջեց վերջապես նկատեց, թե որտեղ է դուստրը։ Արագ մոտեցավ, անհանգստացած։ Լուսինե, ինչ ես անում։ Ներողություն, տիկին, նա շատ հետաքրքրասեր է։ Բայց մինչ Անահիտը կհասցներ դստերը հետ քաշել, Լուսինեն մատնացույց արեց ապուրի տարան։ Մամ, տատիկն ուզում է այս ապուրը, բայց փող չունի գնելու։ Կարող ենք մենք գնել նրա համար։ Խնդրում եմ։ Անահիտը զգաց, թե ինչպես այրվեց դեմքը։ Նայեց կնոջը, որն այժմ լուռ լալիս էր, ամաչելով։ Նայեց դստերը, նրա աղերսող աչքերին։ Նայեց իր սայլակին, որն արդեն ավելի լիքն էր, քան պետք էր։ Մտքում հաշվարկներ արեց։ Գիտեր, որ ավելորդ գումար չունի։ Բայց նա գիտեր, որ չի կարողանա մերժել։ Մի տղամարդ հեռվից դիտում էր այդ ամենը։ Էդուարդ Մելիքյանը 46 տարեկան էր, Երանի խոշորագույն շինարարական ընկերություններից մեկի սեփականատերն էր։ Նրա անունը հայտնվում էր միլիարդատերերի ցուցակներում, գործարար ամսագրերի շապիկներին, բարձրաշխարհիկ սյունակներում։ Նա անթերի կոստյում էր հագել, նույնիսկ սուպերմարկետում ձեռքին պահել էր մի զամբյուղ, մեջը մի քանի բան, որոնց կարիքն անգամ չուներ։ Այստեղ էր պատահաբար մոտակայքում տեղի ունեցած հանդիպումից հետո, պարզապես մի շիշ ջուր գնելու համար։ Բայց հիմա նա կանգնել էր, անկարող շարժվելու, նայելով մի քանի մետր այն կողմ ծավալվող տեսարանին։ Այդ տարեց կինը։ Այդ խունացած կապույտ զգեստը։ Այդ երկու ձեռքով իրերը բռնելու ձը։ Չի կարող պատահել։ Էդուարդը զգաց, թե ինչպես սեղմվեց կուրծքը։ Ձեռքերը սկսեցին դողալ։ Զամբյուղը գցեց գետնին, առանց նկատելու։ Պլաստիկի հատակին զարկվելու ձայնը գրավեց մի քանի մարդու ուշադրությունը, բայց նա ուշադրություն չդարձրեց։ Նրա աչքերը հարված էին կնոջը։ Դա նա էր։ Իր մայրը։ Որքան ժամանակ էր անցել։ 8 տարի։ 10։ Էդուարդը կորցրել էր հաշիվը։ Դիտմամբ էր կորցրել։ Ջնջել էր այդ հիշողությունը, այդ ցավը, այդ մեղքի զգացումը։ Երբ հարստացավ, երբ կառուցեց իր կայսրությունը, որոշեց, որ այլս կարիք չունի այդ աղքատ անցյալի, այդ մոր, որը միշտ բողոքում էր իր ընտրություններից, այդ հասարակ ազգանվան, որը նա օրինական կերպով փոխել էր։ Մելիքյանը նրա ի ծնե ազգանունը չէր։ Նա Սարգսյան էր։ Էդուարդ Սարգսյան։ Մարթա Հովհաննես Սարգսյանների որդին, Լոռու մարզից մի համեստ զույգ, որը տեղափոխվել էր Երան, ավելի լավ կյանքի որոնումներով։ Հայրը վաղ էր մահացել, մորն ու որդուն թողնելով գոյատման պայքարի մեջ։ Էդուարդը մեծացել էր, տեսնելով, թե ինչպես է մայրն աշխատում մինչ ուժասպառ լինելը, տեսնելով սուղ միջոցները, տեսնելով չունենալու ամոթը։ Երբ հարստացավ, երբ վերջապես կարողացավ դուրս գալ աղքատությունից, ինքն իրեն խոստացավ, որ այլս երբեք հետ չի դառնա։ Մորը փող առաջարկեց։ Նա հպարտորեն մերժեց, ասելով, որ ողորմություն չի ուզում այն որդուց, որն ամաչում է իր իսկ ծագումից։ Վիճեցին։ Դաժան խոսքեր ասվեցին։ Նա դուռը շրխկացնելով դուրս եկավ, այլս երբեք չվերադարձավ։
Հիմա, ահա նա այստեղ էր։ Ծերացած։ Փխրուն։ Միայնակ։ Անկարող մի տարա ապուր գնել։ Եվ մի երեխա, մի փոքրիկ, առատաձեռ աղջնակ, անում էր այն, ինչ ինքը պետք է աներ տարիներ առաջ։ Անահիտը խորը շունչ քաշեց ժպտաց կնոջը։ Իհարկե, կարող ենք գնել։ Մեծ հաճույքով։ Ոչ, սիրելիս, խնդրում եմ։ Մարթան փորձեց մերժել, բայց ձայնը դավաճանեց։ Ես չեմ ուզում անհանգստացնել։ Դուք բնավ չեք անհանգստացնում։ Լուսինեն արդեն վերցրել էր տարան դրել մոր սայլակի մեջ։ Վերջ։ Հիմա սա ձերն է։ Մարթան արտասվեց։ Դեմքը ծածկեց ձեռքերով լաց եղավ այնպես, ինչպես տարիներ շարունակ չէր լացել։ Անահիտը մոտեցավ նրբորեն դիպավ նրա թին։ Լավ եք։ Կուզեք մի փոքր նստել։ Մարթան գլխով արեց, անկարող խոսելու։ Լուսինեն բռնեց կնոջ կնճռոտ ձեռքը քնքշորեն սեղմեց։ Պետք չէ լացել։ Բոլորս էլ երբեմն օգնության կարիք ենք ունենում։ Մայրիկս է ինձ այդպես սովորեցրել։ Այդ պարզ խոսքերը խավարի մեջ լույսի շողի պես թափանցեցին Մարթայի հոգին։ Նա նայեց այդ երեխային, այդ մաքուր ու անկեղծ դեմքին, զգաց մի բան, որը մոռացել էր, թե ինչպիսին է։ Զգաց, որ դեռ կարոր է։ Որ դեռ տեսանելի է։ Որ դեռ մարդ է։ Էդուարդը դանդաղ մոտեցավ, սիրտը խելահեղ բաբախում էր։ Ուզում էր խոսել։ Ուզում էր գոռալ։ Ուզում էր վազել այնտեղ, գրկել մորը ներողություն խնդրել։ Բայց ոտքերը չէին ենթարկվում։ Ձայնը դուրս չէր գալիս։ Մնաց մի քանի մետր հեռու, թաքնված դարակի հետում դիտելով։ Անահիտն օգնեց Մարթային ուշքի գալ։ Ձեր անունն ի՞նչ է, տիկին։ Մարթա։ Կարող եք ինձ տիկին Մարթա ասել։ Տիկին Մարթա, հաճելի է։ Ես Անահիտն եմ, իսկ սա իմ դուստր Լուսինեն է։ Մենք դրամարկղում կվճարենք ձեր գնումների համար, լավ։ Ուրիշ բան կա, որի կարիքն ունեք։ Մարթան նայեց իր դատարկ սայլակին։ Եկել է սուպերմարկետ, հույս ունենալով գնել գոնե ամենաանհրաժեշտը, բայց գիտեր, որ չի ստացվի։ Տուն էր վերադառնալու դատարկաձեռն, ինչպես շատ այլ անգամներ։ Անահիտը նկատեց հայացքը։ Եկեք մեզ հետ։ Մի փոքր գնումներ կանենք։ Ոչ, աղջիկս։ Չեմ կարող ընդունել։ Սա արդեն իսկ չափազանց շատ է։ Տիկին Մարթա, խնդրում եմ։ Թույլ տվեք օգնել։ Դա մեզ համար էլ լավ կլինի։ Լուսինեն սիրում է բարի գործեր անել։ Ես էլ։ Լուսինեն քաշեց Մարթայի ձեռքը, սկսեց քայլել, կնոջը իր հետ տանելով։ Անահիտը ժպտաց սայլակով հետեց նրանց։ Նրանք անցան միջանցքներով, ընտրելով հիմնական ապրանքներ։ Մի տոպրակ բրինձ։ Լոբի։ Մի դուփ սուրճ։ Մարթան յուրաքանչյուր իրի դեպքում բողոքում էր, բայց Անահիտն ու Լուսինեն քնքշորեն պնդում էին։ Էդուարդը հեռվից հետում էր նրանց, անկարող աչքերը կտրել։ Տեսնում էր մորը, որը ամաչկոտ ժպտում էր։ Տեսնում էր այն աղջնակին, որը վստահորեն բռնել էր նրա ձեռքը։ Տեսնում էր մյուս կնոջը, որն ակնհայտորեն սուղ միջոցներ ուներ, բայց այնուամենայնիվ որոշել էր օգնել։ Նրա ներսում մի բան կոտրվեց։ Բոլոր այն արդարացումները, որոնք նա կառուցել էր տարիների ընթացքում, բոլոր պատրվակները, ողջ հպարտությունը, ամեն ինչ փլուզվեց այդ տեսարանի առաջ։ Նա բավականաչափ գումար ուներ, ամբողջ սուպերմարկետը գնելու համար։ Եվ նա այնտեղ էր թաքնված, մինչդեռ 7 տարեկան մի երեխա ավելի շատ կարեկցանք էր ցուցաբերում, քան ինքը երբե ցուցաբերել էր։ Դրամարկղում Անահիտը վճարեց գնումների համար։ Ընդհանուրը կազմեց 23,000 դրամ։ Նա զգաց, թե ինչպես սեղմվեց ստամոքսը, տեսնելով գումարը, բայց չվարանեց։ Անցկացրեց քարտը, աղոթելով, որ անցնի։ Անցավ։ Լուր շնորհակալություն հայտնեց։ Մարթան նորից լալիս էր։ Անահիտը դրամարկղի աշխատակցուհուց թուղթ ու գրիչ վերցրեց, գրեց իր հեռախոսահամարը։ Տիկին Մարթա, ահա իմ համարը։ Եթե որե բանի կարիք ունենաք, զանգահարեք ինձ, լավ։ Եվ ես էլ ձեր համարն եմ ուզում։ Կապի մեջ կլինենք։ Մարթան դողացող ձեռքերով գրեց իր հեռախոսահամարը մեկ այլ թղթի վրա։ Երկուսով փոխանակեցին համարները, կարծես բարեկամության հոգատարության լուր ուխտ կնքելով։
Լուսինեն ամուր գրկեց Մարթային. Դուք շատ լավն եք. կկարոտեմ ձեզ։ Մարթան դժվարությամբ ծնկի իջավ համբուրեց աղջնակի ճակատը. Դու հրեշտակ ես, աղջիկս։ Իսկական հրեշտակ։ Շնորհակալ եմ, որ ինձ տեսար։ Անահիտն օգնեց Մարթային գնումները տանել մինչ ավտոբուսի կանգառ։ Այնտեղս մի քանի րոպե զրուցեցին, մինչ ավտոբուսը եկավ։ Մարթան բարձրացավ, դեռ լաց լինելով, թափահարելով ձեռքը պատուհանից, մինչ մեքենան հեռանում էր։ Անահիտն ու Լուսինեն ոտքով վերադարձան տուն։ Նրանք ապրում էին մի քանի թաղամաս այն կողմ գտնվող երկու սենյականոց փոքրիկ բնակարանում։ Ճանապարհին Անահիտը բռնեց դստեր ձեռքը մեղմ հարցրեց. Ինչու դա արեցիր, աղջիկս։ Որտեղից իմացար, որ նա կարիքի մեջ է։ Լուսինեն մի պահ մտածեց։ Ուղղակի զգացի, մամ։ Նա տխուր էր։ Իսկ ես չեմ սիրում, երբ մարդիկ տխուր են։ Անահիտը սեղմեց դստեր ձեռքը, միաժամանակ հպարտ հուզված։ Էդուարդը շոկի մեջ դուրս եկավ սուպերմարկետից։ Նստեց իր փայլուն սբմոն կանգնեց, ձեռքերը ղեկին։ Չէր կարողանում վարել։ Չէր կարողանում ճիշտ մտածել։ Մայրը կարիքի մեջ էր։ Եվ ինքը չգիտեր։ Կամ ավելի վատ, չէր ուզում իմանալ։ Հանեց բջջային հեռախոսը, զանգահարեց իր անձնական օգնականին։ Ռուբեն, պետք է որ մի քանի մարդու մասին տեղեկություններ հավաքես ինձ համար։ Շտապ։ Ուզում եմ ամբողջական անուններ, հասցեներ, ամեն ինչ։ Նկարագրությունները կտամ։ Մանրամասն նկարագրեց Անահիտին, Լուսինեին, Մարթային։ Ռուբենը, սովոր լինելով ղեկավարի տարօրինակ խնդրանքներին, պարզապես համաձայնեց ասաց, որ շուտով տեղեկությունները կունենա։ Էդուարդը մեքենան վարեց դեպի հյուսիսային պողոտայում գտնվող իր բնակարանը, քաղաքի համայնապատկերով շքեղ պենթհաուս։ Ներս մտավ, բաճկոնը նետեց բազմոցին, մոտեցավ պատուհանին։ Նայեց ներքում փռված երանին, այդ բետոնե հրեշին, որի կառուցմանը ինքն էր նպաստել։ Եվ տարիների մեջ առաջին անգամ ամաչեց։ Ամաչեց ինքն իրենից։ Ամաչեց նրանից, ինչի էր վերածվել։ Այդ գիշեր Մարթան հասավ իր փոքրիկ սենյակ, արցունքները դեմքին դասավորեց գնումները։ Յուրաքանչյուր իր, որ հանում էր տոպրակից, հրաշք էր թվում։ Այնքան երկար ժամանակ էր, ինչ տանը իսկական ուտելիք չուներ։ Նստեց նեղ մահճակալի եզրին, աղոթեց, շնորհակալություն հայտնելով այն աղջնակի, այն առատաձեռն մոր համար, որ դեռ ողջ է, բարություն զգալու համար։ Անահիտը Լուսինեին պառկեցրեց քնելու, երկար րոպեներ նայում էր դստերը։ Ինչ անհավանական երեխա էր ծնել։ Ինչպես էր հնարավոր այդքան սեր տեղավորել այդքան փոքր սրտում։ Համբուրեց աղջնակի ճակատը, շշնջաց, սիրում եմ քեզ, նախքան սենյակից դուրս գալը։ Նստեց խոհանոցի սեղանի մոտ, բացեց տետրը, որտեղ գրում էր հաշիվները։ Հաշվեց։ Վերահաշվեց։ Մինչ հաջորդ աշխատավարձը դժվար էր լինելու, բայց մի բան կաներ։ Միշտ էլ անում էր։ Եվ հետո ժպտաց։ Որովհետ գիտեր, որ ճիշտ բան էր արել։ Որովհետ գիտեր, որ Լուսինեին սովորեցնում էր լավ մարդ լինել։ Եվ դա, ի վերջո, միակ բանն էր, որ կարող էր։ Էդուարդն այդ գիշեր չկարողացավ քնել։ Պտտվում էր իր king size մահճակալում, թանկարժեք եգիպտական բամբակի սավանների մեջ, այն ամենը, ինչ կարողանում էր տեսնել, մոր դեմքն էր։ Այդ կորած հայացքը։ Այդ դողացող ձեռքերը, որոնք բռնել էին ապուրի տարան։ Գիշերվա կեսին վեր կացավ, գնաց աշխատասենյակ։ Բացեց կողպված դարակը, այնտեղից հանեց մի հին, ժամանակից դեղնած լուսանկար։ Դա ինքն էր, երեխա ժամանակ, մոր գրկում։ Երկուսն էլ ժպտում էին։ Ավելի պարզ ժամանակներ։ Ավելի երջանիկ ժամանակներ։ Լուսանկարը սեղմեց կրծքին, լաց եղավ այնպես, ինչպես չէր լացել մանկուց ի վեր։ Հաջորդ օրը Ռուբենը վաղ զանգահարեց։ Տեղեկություններն ունեմ, պարոն Մելիքյան։ Ասա ինձ։ Ամեն ինչ։ Կնոջ անունը Անահիտ Սարգսյան է։ 32 տարեկան։ Աշխատում է որպես հավաքարար մաքրուհի։ Ապրում է Կոմիտասի փողոցներից մեկում, 35 շենքի 12 բնակարանում։ Միայնակ մայր է, ունի 7 տարեկան դուստր, Լուսինե անունով։ Սովորում է Թաղամասի քաղաքային դպրոցում։ Դատվածություն չունի։ Համեստ կյանք, առանց շքեղությունների։ Իսկ տարեց կինը։
Մարթա Սարգսյան, 74 տարեկան, թոշակառու, ապրում է միայնակ, ID, ունի մի որդի, անունը Ռուբենը տարօրինակ դադար տվեց։ Ասա, պնդեց Էդուարդը, թե արդեն գիտեր, թե ինչ է լսելու։ Որդին, Էդուարդ Սարգսյան, 12 տարի առաջ փոխել է անունը, դարձնելով Էդուարդ Մելիքյան։ Դա դուք եք, պարոն։ Էդուարդը փակեց աչքերը։ Գիտեմ։ Շնորհակալություն, Ռուբեն։ Կարող ես անջատել։ Նա լուռ մնաց իր հսկայական աշխատասենյակի մեջտեղում, շրջապատված դիպլոմներով, մրցանակներով, կարևոր մարդկանց հետ լուսանկարներով։ Եվ այդ ամենը դատարկ թվաց։ Սնամեջ։ Անիմաստ։ 7 տարեկան մի աղջնակ, որը գրեթե ոչինչ չուներ, 5 րոպեում ավելի շատ մարդասիրություն էր ցուցաբերել, քան ինքը մի ամբողջ կյանքի ընթացքում։ Եվ դա փոխվելու էր։ Ինքը փոխվելու էր։ Դեռ չգիտեր, ինչպես։ Դեռ չգիտեր, երբ։ Բայց գիտեր, որ սուպերմարկետում տեղի ունեցած այդ հանդիպումը պատահականություն չէր։ Դա նոր սկիզբ էր։ Երկրորդ հնարավորություն։ Եվ Էդուարդ Մելիքյանը այն բաց չէր թողնելու։ Սուպերմարկետում տեղի ունեցած հանդիպմանը հաջորդած օրերը Էդուարդ Մելիքյանի համար խորը անհանգստության օրեր էին։ Նա շարունակում էր գնալ գրասենյակ, պայմանագրեր ստորագրել, հանդիպումների մասնակցել, բայց կարծես ավտոմատ ռեժիմով էր աշխատում։ Միտքը միշտ այլ տեղ էր։ Ամենուր մոր դեմքն էր տեսնում։ Այդ աղջնակի ձայնն էր արձագանքում մտքերում։ Նստած իր հսկայական աշխատասենյակում, հյուսիսային պողոտայի հայելապատ շենքի 20-րդ հարկում, Էդուարդը նայում էր սեղանի վրայի թղթերին, առանց դրանք իսկապես տեսնելու։ Նրա գործընկեր Արթուրը փորձում էր քննարկել նոր նախագծի թվերը, բայց նկատում էր, որ ընկերը ուշադիր չէ։ Էդուարդ, լսում ես ինձ, Արթուրը մատները թափ տվեց նրա դեմքի առաջ։ Ինչ, Էդուարդը թարթեց աչքերը, վերադառնալով իրականություն։ Ներիր, Արթուր։ Շարունակիր։ Ինչ է կատարվում քեզ հետ։ 3 օր է, այս վիճակում ես։ Մի բան է պատահել։ Էդուարդը խորը հոգոց հանեց։ Նայեց գործընկերոջը, մտածելով, արդյոք պետք է պատմի։ Արթուրը տարիներ շարունակ նրա ընկերն էր, դեռ համալսարանական տարիներից։ Գիտեր Էդուարդի պատմության մի մասը, բայց ոչ ամբողջը։ Ոչ ոք ամբողջը չգիտեր։ Ես մորս եմ տեսել, ասաց Էդուարդը ցածր ձայնով։ Արթուրի աչքերը լայնացան։ Մորիբ։ Բայց դու նրա հետ չէիր խոսում արդեն 10 տարի։ Գրեթե 10 տարի։ Եվ նա կարիքի մեջ էր, Արթուր։ Չէր կարողանում ուտելիք գնել։ Իսկ ես, Էդուարդը ձեռքը տարավ դեմքով։ Ես միլիարդատեր եմ, իսկ մայրս սոված էր։ Սենյակում իջած լռությունը ծանր էր։ Արթուրը չգիտեր, ինչ ասել։ Էդուարդը երբեք շատ չէր խոսել ընտանիքի մասին։ Միշտ փոխում էր թեման, երբ այն բարձրանում էր։ Ինչ ես անելու, վերջապես հարցրեց Արթուրը։ Դեռ չգիտեմ։ Բայց պետք է մի բան անեմ։ Չեմ կարող շարունակել ծածնել, թե ամեն ինչ կարգին է։ Նույն շաբաթ Էդուարդը սկսեց գործել։ Բայց ոչ այն իմպուլսիվ ձով, որը բնորոշ էր նրա գործնական որոշումներին։ Այս անգամ նա ուզում էր ամեն ինչ անել զգուշությամբ։ Հարգանքով։ Սիրով, թե այդ բառը տարօրինակ էր թվում նրա մտքում այսքան ժամանակ անց։ Նա մասնավոր հետախույզ վարձեց, որպեսզի զգուշորեն հետի Մարթայի առօրյային։ Ոչ թե նրա անձնական կյանք ներխուժելու, այլ հասկանալու համար, թե ինչպես է նա ապրում, ինչի կարիք ունի, արդյոք անվտանգ է։ Օրեր անց ստացած զեկույցը կտոր-կտոր արեց նրա սիրտը։ Մարթան ամեն օր արթնանում էր առավոտյան ժամը 5-ին։ Աղոթում էր հին լուսանկարներով պատրաստված փոքրիկ խորանի առաջ։ Թույլ սուրճ էր խմում, հաճախ առանց շաքարի, խնայելու համար։ Դուրս էր գալիս զբոսնելու թաղամասում, քանի որ ավտոբուս նստելու համար ավելորդ գումար չուներ։ Վերադառնում էր, հին հեռուստացույցով հաղորդումներ դիտում։ Քիչ էր ճաշում։ Ավելի քիչ, ընթրում։ Վաղ էր քնում, գծկված նեղ մահճակալին, պատերին խոնավության հետքեր ունեցող սենյակում։ Էդուարդը 3 անգամ կարդաց այդ զեկույցը։ Յուրաքանչյուր տող մեղքի զգացումի դաշույնի հարված էր։ Մինչ ինքն ապրում էր շքեղ պենթհաուսում, մայրն ապրում էր անմխիթար պայմաններում։
Մինչ ինքը փող էր վատնում թանկարժեք ընթրիքների բրենդային հագուստի վրա, նա լումաներ էր խնայում ուտելու համար։ Նա որոշեց գործել երկու ուղղությամբ։ Առաջինը կհոգար մոր մասին, բայց այնպես, որ նա իրեն նվաստացած կամ ներխուժված չզգար։ Երկրորդը մի բան կաներ այն աղջնակի կնոջ համար, որոնք ցուցաբերել էին այն կարեկցանքը, որի գոյությունը նա մոռացել էր։ Մինչդեռ Անահիտի Լուսինեի կյանքը շարունակվում էր իր սովորական հունով։ Կամ գրեթե։ Որովհետև տիկին Մարթան դարձել էր մշտական ներկայություն։ Սուպերմարկետում տեղի ունեցած հանդիպումից մի քանի օր անց Մարթան զանգահարեց Անահիտին։ Հեռախոսի մյուս կողմում դողացող ձայնը հարցրեց, թե կարող է այցելել նրանց։ Անահիտը, միշտ հյուրընկալ, խանդավառությամբ համաձայնեց։ Մարթան հայտնվեց փոքրիկ բնակարանի դռան մոտ, բերելով խնձորի կարկանդակ, որը թխել էր Անահիտի գնած մթերքներով։ Դա նրա շնորհակալություն հայտնելու ձն էր։ Նա լարված էր, զգուշորեն բռնելով սկուտեղը։ Անահիտը բացեց դուռը լայն ժպտաց։ Տիկին Մարթա։ Ինչ ուրախություն։ Ներս եկեք, խնդրեմ։ Լուսինեն վազեց դեպի կինը գրկեց նրա գոտկատեղը։ Տիկին Մարթա։ Դուք եկաք։ Ես կարոտել էի։ Մարթան նորից հուզվեց։ Այդ երեխան իր պարզությամբ կարողանում էր հալեցնել իր սիրտը։ Ես էլ էի ձեզ կարոտել, ծաղիկս։ Նրանք նստեցին խոհանոցի փոքրիկ սեղանի շուրջ։ Անահիտը սուրճ պատրաստեց։ Մարթան կտրեց կարկանդակը։ Լուսինեն կերավ իր կտորը, բավականության ձայներ հանելով, ինչը ծիծաղեցրեց երկու կանանց։ Նրանք ժամերով զրուցեցին։ Մարթան պատմեց իր պատմությունը։ Խոսեց ամուսնու մասին, որը մահացել էր, պարտքեր թողնելով։ Խոսեց որդու մասին, որը հեռացել էր։ Խոսեց միայնության մասին, որը բեռի պես կրում էր ուսերին։ Մի քանի անգամ լաց եղավ։ Անահիտը բռնեց նրա ձեռքը։ Տիկին Մարթա, դուք այլս մենակ չեք։ Հիմա մեզ ունեք։ Կարող եք այստեղ գալ, երբ ուզենաք։ Մեր տունը ձեր տունն է։ Լուսինեն, նստած Մարթայի կողքին, գլուխը դրեց կնոջ թին։ Ճիշտ է։ Դուք հիմա ընտանիքի անդամ եք։ Այդ պարզ խոսքերը Մարթայի ներսում մի բան արեցին։ Տարիների մեջ առաջին անգամ նա զգաց, որ ինչ-որ տեղի է պատկանում։ Որ ինչ-որ մեկի համար կարևոր է։ Անահիտը նկատեց, որ Մարթայի հագուստը շատ մաշված է։ Հաջորդ օրը նա առանձնացրեց իր լավ վիճակում գտնվող հագուստներից մի քանիսը տարավ կնոջը։ Մարթան բողոքեց, բայց վերջում ընդունեց, երբ Անահիտն ասաց, որ Լուսինեն կտխրի, եթե նա մերժի։ Այցելությունները դարձան հաճախակի։ Մարթան շաբաթական 2-3 անգամ գնում էր Անահիտի բնակարան։ Իր պատրաստած թխվածքներն էր տանում, օգնում էր Անահիտին տնային մանր-մունր գործերում, խաղում էր Լուսինեի հետ։ Երկար ժամանակ անց առաջին անգամ նա ուներ առօրյա, որը ներառում էր այլ մարդկանց։ Ուներ պատճառ, առավոտյան ոգորված արթնանալու։ Էդուարդը հեռվից հետում էր ամեն ինչին։ Նրա վարձած հետախույզը զգույշ զեկույցներ էր ներկայացնում։ Նա իմացավ Մարթայի Անահիտի մտերմության մասին։ Իմացավ այցելությունների մասին։ Իմացավ, որ մայրն ավելի երջանիկ է։ Եվ դա, նրան թեթացնելու փոխարեն, ավելացնում էր նրա մեղքի զգացումը։ Մի անծանոթ կին կարողացել էր մոր համար անել այն, ինչ ինքը երբեք չէր արել։ Մի կին, որը հազիվ էր իրեն պահում, բացել էր իր տան դռները, մինչդեռ ինքը, որը կարող էր ամեն ինչ տալ, փակել էր սրտի դուռը։ Բայց Էդուարդը նույնպես սկսեց գործել։ Նա ստեղծեց կեղծ ընկերություն, մի տեսակ սոցիալական կազմակերպություն, դրա միջոցով սկսեց զգույշ փոխանցումներ կատարել Անահիտի հաշվին։ Սկզբում փոքր գումարներ, 50,000 դրամ, 100,000 դրամ, միշտ կեղծ հիմնավորումներով։ Պատահական սոցիալական օգնության ծրագիր։ Վիճակախաղ։ Անանուն նվիրատվություն։ Անահիտը շփոթվում էր, երբ տեսնում էր այդ գումարը, բայց չէր մերժում։ Օգտագործում էր այն տան պայմանները բարելավելու, Լուսինեի համար իրեր գնելու, տիկին Մարթային օգնելու համար։ Էդուարդը նա մարդ վարձեց, որպեսի փոքր վերանորոգումներ կատարի այն սենյակում, որտեղ ապրում էր Մարթան։ Ձացնում էր, թե դա քաղաքապետարանի նախաձեռնություն է։ Վերանորոգեցին խոնավության հետքերը։ Ներկեցին պատերը։ Հին մահճակալը փոխարինեցին նորով։ Մարթան լաց եղավ, երբ տեսավ փոփոխությունները, չիմանալով, որ որդին է պատասխանատուն։
բայց Էդուարդը գիտեր, որ դա բավարար չէ։ Խնդիրը փողը չէր։ Երբեք էլ չի եղել։ Խնդիրը ներկայությունն էր։ Սերն էր։ Եվ նա պետք է քաջություն գտներ այդ քայլն անելու։ Մի գիշեր, միայնակ իր բնակարանում, Էդուարդը վերցրեց բջջային հեռախոսը, հավաքեց մոր համարը։ Մատը երկար րոպեներ կախված մնաց զանգի կոճակի վրա։ Սիրտը արագ բաբախում էր։ Ինչ էր ասելու։ Ինչպես էր բացատրելու 10 տարվա բացակայությունը։ Ինչպես էր ներողություն խնդրելու։ Անջատեց հեռախոսը, առանց զանգահարելու։ Դեռ պատրաստ չէր։ Մինչդեռ Լուսինեն շարունակում էր լինել այն առանձնահատուկ երեխան, որը միշտ եղել էր։ Դպրոցում ուսուցիչները իրար մեջ խոսում էին աղջնակի մասին։ Նա առաջինն էր նկատում, երբ որե համադասարանցի տխուր էր։ Առաջինն էր օգնություն առաջարկում։ Առաջինն էր կիսում իր ուտելիքը։ Ուսուցչուհի տիկին Սոնան, որը դասավանդում էր Լուսինեի դասարանում, Անահիտին զրույցի կանչեց։ Անահիտ, պետք է Լուսինեի մասին խոսենք, ասաց տիկին Սոնան, ժպտալով։ Անահիտը լարվեց։ Խնդիր կա։ Ճիշտ հակառակը։ Ձեր դուստրն արտասովոր է։ Ես երբեք այսքան կարեկցանքով երեխա չեմ տեսել։ Նա հոգ է տանում համադասարանցիների մասին, օգնում է նրանց, ովքեր դժվարանում են, բարի է բոլորի հետ։ Ուզում է իմանալ, թե ինչպես եք դա անում։ Անահիտը թեթացած հոգոց հանեց։ Ես առանձնահատուկ ոչինչ չեմ անում։ Նա միշտ այդպիսին է եղել։ Կարծում եմ, այդ սրտով է ծնվել։ Դե, իմացեք, որ հիանալի աշխատանք եք կատարում։ Աշխարհին ավելի շատ Լուսինեի նման երեխաներ են պետք։ Անահիտը լի սրտով դուրս եկավ դպրոցից։ Հպարտ իր դստեր համար։ Երախտապարտ, այդքան առանձնահատուկ աղջիկ ունենալու համար։ Այդ գիշեր, մինչ Լուսինեն քնած էր, Անահիտը նստեց մահճակալի կողքին, նայում էր նրան։ Մտածում էր այն ամենի մասին, ինչի միջով անցել էր։ Դժվարությունների։ Փողի մասին անհանգստանալով անքուն գիշերների։ Զոհողությունների։ Եվ մտածեց, որ ամեն ինչ արժեր։ Որովհետև ծնել էր այդ անհավանական երեխային։ Տիկին Մարթան նույնպես փոխվում էր։ Անահիտի Լուսինեի հետ շփումը նրա ներսում մի բան էր վերացնել։ Նորից սկսել էր ավելի լավ հագնվել։ Նորից սկսել էր ժպտալ։ Նորից սկսել էր հույս ունենալ։ Եվ սկսեց մտածել որդու մասին։ Արդյոք Էդուարդը նույնպես փոխվել էր։ Արդյոք ժամանակի ընթացքում զղջացել էր։ Արդյոք դեռ մտածում էր իր մասին։ Մի օր, երբ Անահիտի տանը սուրճ էին խմում, Մարթան հարցրեց մի բան, որը օրեր շարունակ տանջում էր իրեն։ Անահիտ, կարծում ես, հնարավոր է ներել մեկին, ով քեզ շատ է ցավեցրել։ Անահիտը նայեց կնոջը, նկատելով հարցի հետում թաքնված ցավը։ Կարծում եմ, այո, տիկին Մարթա։ Եթե մարդն իսկապես զղջում է, կարծում եմ, պետք է հնարավորություն տալ։ Իսկ եթե այդ մարդը քեզ լքել է, մենակ է թողել, նույնիսկ այդ դեպքում, որովհետև վրեժխնդրությունը միայն մեզ է ցավեցնում։ Եվ երբեմն մարդիկ սխալվում են, բայց կարող են փոխվել։ Մարթան լուռ մնաց, մտածկոտ։ Լուսինեն, որը հատակին տիկնիկներով էր խաղում, վեր կացավ, մոտեցավ նրան։ Տիկին Մարթան իր որդու մասին է մտածում, հարցրեց աղջիկը այն անհանգստացնող ինտուիցիայով։ Մարթան թարթեց աչքերը, զարմացած։ Որտեղից գիտես։ Ուղղակի գիտեմ։ Կարծում եմ, դուք պետք է զանգահարեք նրան։ Գրած կգամ, որ նա էլ է կարոտել։ Անահիտը տպավորված նայեց դստերը։ Լուսինեն միշտ գիտեր բաներ այնպես, որ անհնար էր բացատրել։ Մարթան բռնեց Լուսինեի փոքրիկ ձեռքը։ Իսկապես այդպես ես կարծում։ Կարծում եմ։ Բոլորն արժանի են երկրորդ հնարավորության։ Դուք ինքներդ եք ինձ դա սովորեցրել, մամ, Լուսինեն նայեց Անահիտին։ Անահիտը հուզված ժպտաց։ Ճիշտ է։ Մենք միշտ պետք է երկրորդ հնարավորություն տանք։ Այդ խոսակցությունը հաջորդ օրերին մնաց Մարթայի մտքում։ Եվ վերջապես, մեկ շաբաթ անց, նա քաջություն հավաքեց։ Փնտրեց մի հին տուփի մեջ, որտեղ պահում էր հին թղթեր, գտավ դեղնած այցեքարտ։ Դա այն իրավաբանական գրասենյակինն էր, որտեղ Էդուարդն աշխատել էր, նախքան սեփական ընկերությունը բացելը։ Համարը հավանաբար այլս չէր գործում, բայց գուցե կարողանար այնտեղից գտնել նրան։
Զանգահարեց գրասենյակ։ Քարտուղարուհին պատասխանեց. Ալո, բարի օր։ Ես փնտրում եմ իրավաբան Էդուարդ Սարգսյանին։ Նա մի քանի տարի առաջ այնտեղ է աշխատել։ Պարոն Սարգսյանն այլս այստեղ չի աշխատում, տիկին։ Բայց կարող եմ ձեզ տալ նրա գրասենյակի կոնտակտները։ Մարթան դողացող ձեռքերով գրեց համարը։ Շնորհակալություն հայտնեց։ Անջատեց։ Երկար րոպեներ նայում էր այդ թղթին։ Արդյոք պետք է զանգահարի։ Արդյոք նա կպատասխանի։ Արդյոք դեռ հոգ է տանում։ Խորը շունչ քաշեց, հավաքեց համարը։ Էդուարդի գրասենյակում քարտուղարուհին տեսավ զանգը։ Անհայտ համար։ Պատասխանեց սովորական քաղաքավարությամբ։ Պարոն Մելիքյանի գրասենյակ, բարի օր։ Հեռախոսի մյուս կողմում Մարթան քիչ մնաց անջատեր։ Բայց քաջություն գտավ։ Բարի օր։ Ես կուզենայի խոսել Էդուարդի հետ։ Պարոնը այս պահին հանդիպման է։ Կարող եմ հաղորդագրություն գրել։ Կարող եք ասել, որ Մարթան կուլ տվեց թուքը։ Կարող եք ասել, որ մայրն է։ Քարտուղարուհին մի պահ լռեց։ Էդուարդը երբեք մոր մասին չէր հիշատակել։ Իհարկե, տիկին։ Կփոխանցեմ զանգը։ Էդուարդն իսկապես հանդիպման էր, բայց քարտուղարուհին ընդհատեց նրան։ Պարոն Մելիքյան, հեռախոսի գծին մի կին է, ասում է, ձեր մայրն է։ Էդուարդը գունատվեց։ Նայեց հանդիպման սեղանի շուրջ նստած 3 գործարարներին։ Ներողություն խնդրեմ։ Շտապ է։ Տղամարդիկ դուրս եկան։ Էդուարդը մենակ մնաց, նայելով սեղանի վրայի հեռախոսին։ Մայրը մյուս կողմում էր։ 10 տարի անց նա առաջին քայլն էր արել։ Դողացող ձեռքերով պատասխանեց. Ալո։ Էդուարդ, Մարթայի ձայնը թույլ էր, հուզմունքով լի։ Մամ, բառը դուրս եկավ գրեթե շշուկով։ Երկուսն էլ լուռ մնացին, լսելով միայն միմյանց շնչառությունը։ Ասելու շատ բան կար, բայց բառերը չէին գալիս։ Մարթան սկսեց լաց լինել։ Էդուարդը փակեց աչքերը, զսպելով սեփական արցունքները։ Որդիս, ես չգիտեմ, ուզում ես ինձ հետ խոսել։ Գիտեմ, որ վիճել ենք։ Գիտեմ, որ շատ բաներում սխալվել եմ։ Բայց պետք է քեզ լսեի։ Պետք է իմանայի, լավ ես։ Էդուարդը չկարողացավ զսպել։ Լաց եղավ այնպես, ինչպես չէր լացել մանկուց։ Մամ, ներիր։ Ներիր ամեն ինչի համար։ Որ քեզ լքեցի։ Որ հպարտ էի։ Որ մոռացա քեզ։ Որդիս, դու պետք չէ ներողություն խնդրես։ Պետք է։ Ես քեզ մենակ թողեցի։ Ես թողեցի, որ կարիքի մեջ լինես։ Ես վատ որդի եմ։ Ոչ, Էդուարդ։ Դու այդպիսին չես։ Դու միշտ լավ տղա ես եղել։ Ես էի, որ չկարողացա հասկանալ քո ընտրությունները։ Ես էի, որ չափազանց հպարտ էի։ Երկուսն էլ լալիս էին յուրաքանչյուրը քաղաքի մի անկյունում, բայց միացած սիրո այն բարակ թելով, որը երբեք ամբողջությամբ չէր կտրվել։ Մամ, ես ուզում եմ քեզ տեսնել։ Կարող եմ քեզ տեսնել։ Կարող ես, որդիս։ Ես էլ եմ ուզում քեզ տեսնել։ Պայմանավորվեցին հաջորդ օրվա համար։ Էդուարդն առաջարկեց հանդիպել չեզոք վայրում, սրճարանում, բայց Մարթան ասաց, որ նա խնդրում է տանը։ Նա ուզում էր, որ որդին տեսնի, թե ինչպես է ապրում։ Առանց ստի։ Առանց դիմակների։ Էդուարդը համաձայնեց։ Այդ գիշեր երկուսն էլ լավ չքնեցին։ Մարթան 10-րդ անգամ հավաքեց իր փոքրիկ սենյակը։ Էդուարդը մտքում փորձում էր, թե ինչ է ասելու։ Հաջորդ օրը Էդուարդը հասավ այն հասցեով, որը մայրն էր տվել։ Դա Շենգավիթի հասարակ փողոցներից մեկն էր։ Հին տներ։ Ճաքճքած մայթեր։ Փողոցում խաղացող երեխաներ։ Նա կայանեց իր բմըն շուրջը նայեց։ Դա հիշեցնում էր մանկությունը։ Այն փողոցները, որտեղ մեծացել էր։ Այն ժամանակները, որոնք փորձել էր ջնջել հիշողությունից։ Զանգեց դրան զանգը։ Մարթան բացեց դուռը, երկուսը նայեցին միմյանց։ Նա ավելի ծերացած էր, ավելի փխրուն, բայց դեռ այն մայրն էր, որին նա հիշում էր։
Նա ավելի բարձրահասակ էր, ավելի էլեգանտ, բայց դեռ այն որդին էր, որին նա սիրում էր։ Մամ, որդիս։ Նրանք գրկախառնվեցին այնտեղ, դռան մոտ, լաց լինելով առանց ամոթի։ Գրկախառնվեցին այնպես, կարծես ուզում էին փոխհատուցել 10 տարին մեկ պահում։ Մարթան զգում էր որդու բույրը։ Էդուարդը զգում էր մոր փխրուն մարմինը իր ձեռքերի մեջ։ Ներս մտան։ Էդուարդը տեսավ փոքրիկ սենյակը։ Տեսավ անմխիթար պայմանները։ Տեսավ նոր ներկված պատերը, չիմանալով, որ ինքն էր վճարել դրա համար։ Նստեցին փոքրիկ սեղանի շուրջ։ Մարթան սուրճ հյուրասիրեց։ Էդուարդը լուր խմեց, հիշողությունները ներխուժում էին նրա միտքը։ Ժամերով զրուցեցին։ Խոսեցին անցյալից, սխալներից, վիրավորանքներից։ Եվ կամաց-կամաց սկսեցին կամուրջ կառուցել այն անդունդի վրայով, որը բաժանում էր նրանց։ Էդուարդը պատմեց իր գործերի մասին։ Մարթան պատմեց միայնության մասին։ Էդուարդը ներողություն խնդրեց։ Մարթան նույնպես։ Եվ մի պահ Էդուարդն ասաց մի բան, որը փոխեց ամեն ինչ։ Մամ, ես ուզում եմ, որ դու ինձ հետ ապրես։ Մարթան թարթեց աչքերը, զարմացած։ Էդուարդ, ես չեմ կարող դա ընդունել։ Կարող ես։ Ես հսկայական պենթհաուս ունեմ։ Ավելորդ սենյակներ կան։ Կարող ես ընտրել, որն ուզում ես։ Կամ եթե նախընտրում ես, ես քեզ համար տուն կգնեմ։ Ինչպես կնախընտրես։ Որդիս, ես քո իրերը խղճահարությունից չեմ ուզում։ Սա խղճահարություն չէ, մամ։ Սա սեր է։ Մեղքի զգացում է։ Այն ամենն է, ինչ ես չեմ արել պետք է անեի։ Մարթան լուռ մնաց, նայելով որդուն, որին վերագտել էր։ Թույլ տուր մտածեմ, որդիս։ Միանգամից շատ փոփոխություն է։ Էդուարդը հարգեց նրա որոշումը։ Մի փոքր էլ զրուցեցին։ Երբ գնում էր, նորից գրկախառնվեցին դռան մոտ։ Վաղը կվերադառնամ, մամ։ Եվ մյուս օրը։ Եվ ամեն օր, եթե թույլ տաս։ Կարող ես գալ, որդիս։ Միշտ կարող ես գալ։ Էդուարդը այնտեղից դուրս եկավ փոխված։ Նա այլս այն մարդը չէր, որը ներս էր մտել։ Նրա ներսում խորը մի բան էր փոխվել։ Եվ մինչ մեքենան վարում էր դեպի տուն, մտածեց Լուսինեի մասին։ Այն աղջնակի, որը սկիզբ էր դրել ամեն ինչին։ Նա արժանի էր ինչ-որ առանձնահատուկ բանի։ Նա արժանի էր ճանաչման։ Այդպես սկսեց ծնվել հիմնադրամի գաղափարը։ Էդուարդը հաջորդ շաբաթները անցկացրեց պլանավորելով։ Ուզում էր ստեղծել ինչ-որ մեծ, բայց նշանակալի բան։ Մի բան, որը կպատվեր Լուսինեին, բայց նա կօգներ նրա նման այլ երեխաների։ Երեխաների, որոնք ցուցաբերում էին անկեղծ կարեկցանք, որոնք բարություն էին անում, նույնիսկ շատ բան չունենալով։ Խոսեց իրավաբանների, հաշվապահների, երրորդ սեկտորի մասնագետների հետ։ Թիմ հավաքեց։ Սահմանեց հիմնադրամի նպատակները։ Այն կենտրոնանալու էր այն երեխաների բացահայտման աջակցության վրա, որոնք ցուցաբերում էին կարեկցանքի, համերաշխության, սոցիալական պատասխանատվության արժեքներ։ Հիմնադրամը կառաջարկեր կրթաթոշակներ, մենթորական ծրագրեր, ֆինանսական աջակցություն ընտանիքներին, արտադասարանական գործունեություն։ Ամեն ինչ զգուշորեն, առանց աղմուկի, առանց մամուլի։ Եվ այն կլիներ Լուսինեի անունով։ Լուսինե Սարգսյանի անվան բարության համար հիմնադրամ։ Էդուարդը դեռ ոչինչ չէր պատմել Անահիտին կամ աղջնակին։ Ուզում էր, որ դա անակնկալ լինի։ Ուզում էր ամեն ինչ ճիշտ անել։ Մինչդեռ նա շարունակում էր ամեն օր այցելել մորը։ Ուտելիք էր տանում, փոքրիկ նվերներ, ընկերակցություն։ Մարթան ծաղկում էր յուրաքանչյուր այցելությունից։ Ավելի շատ էր ծիծաղում։ Ավելի շատ էր խոսում։ Նորից սկսել էր ապրել։ Եվ այդ այցելություններից մեկի ժամանակ Էդուարդը այնտեղ գտավ Անահիտին Լուսինեին։ Նրանք եկել էին Մարթային այցելելու, չիմանալով, որ ինքը այնտեղ կլինի։ Երբ Էդուարդը բացեց դուռը, տեսավ այնտեղ կանգնած աղջնակին, սիրտը քիչ մնաց կանգներ։ Լուսինեն նայեց նրան իր ու խորը աչքերով։ Բար, ասաց նա պարզությամբ։ Բար, պատասխանեց Էդուարդը, ձայնը դավաճանում էր։ Անահիտը նկատեց լարվածությունը։ Նայեց լավ հագնված տղամարդուն, հետո տիկին Մարթային։
Ներողություն, մենք չգիտեինք, որ հյուր ունեք։ Մենք հետո կգանք։ Ոչ, Մարթան վեր կացավ։ Պետք չէ գնալ։ Խնդրում եմ, մնացեք։ Էդուարդ, սրանք այն մարդիկ են, որոնց մասին քեզ պատմել եմ։ Անահիտը, Լուսինեն։ Էդուարդը նայեց նրանց երկուսին։ Ուրեմն նրանք էին։ Այն մարդիկ, որոնք հոգ էին տարել մոր մասին, երբ ինքը այնտեղ չէր։ Հաճելի է, ասաց նա, ձեռքը մեկնելով Անահիտին։ Էդուարդ։ Անահիտը սեղմեց նրա ձեռքը, չհասկանալով այն հուզմունքը, որը տեսնում էր այդ տղամարդու աչքերում։ Լուսինեն մոտեցավ հետաքրքրությամբ նայեց նրան։ Դուք տիկին Մարթայի որդին եք։ Այո, պատասխանեց Էդուարդը, ծնկի իջնելով աղջնակի հասակին հավասարվելու համար։ Ինչ լավ է։ Նա շատ էր խոսում ձեր մասին։ Ասում էր, որ դուք շատ կարևոր մարդ եք։ Էդուարդը զգաց, թե ինչպես այրվեցին աչքերը։ Ոչ այնքան, որքան դու, փոքրիկ։ Լուսինեն գլուխը թեքեց, չհասկանալով։ Ես։ Ինչո՞վ։ Էդուարդը նայեց աղջնակին, որը փոխել էր ամեն ինչ։ Որովհետև դու մեծ սիրտ ունես։ Ավելի մեծ, քան շատ մեծահասակներ, որոնց ես ճանաչում եմ։ Եվ այնտեղ, այդ փոքրիկ սենյակում, 4 մարդ հանդիպեցին։ Յուրաքանչյուրն իր պատմությունն էր կրում։ Յուրաքանչյուրի կյանքը պատրաստվում էր ընդմիշտ փոխվել։ Այդ փոքրիկ սենյակում տեղի ունեցած հանդիպումը նոր փուլի սկիզբ դրեց բոլորի համար։ Էդուարդը սկսեց հաճախել մոր տուն այն նույն օրերին, երբ այցելում էին Անահիտն ու Լուսինեն։ Սկզբում Անահիտը անհարմար էր զգում այդքան էլեգանտ, ակնհայտորեն հարուստ կարևոր տղամարդու ներկայությունից։ Բայց Էդուարդը ամեն ինչ անում էր, որպեսզի իրեն պարզ, մատչելի մարդկային դրսևորի։ Նրանք զրուցում էին կյանքից։ Էդուարդը հարցնում էր Լուսինեի, դպրոցի, աղջնակի երազանքների մասին։ Անահիտը հպարտությամբ պատմում էր դստեր, նրա առանձնահատուկ լինելու, ուսուցիչների մեկնաբանությունների մասին։ Լուսինեն, իր հերթին, Էդուարդի հետ խոսում էր նույն բնականությամբ, ինչպես ցանկացած այլ մարդու հետ։ Իսկ դուք ինչով եք զբաղվում, հարցրեց Լուսինեն մի օր, երբ ուտում էին Մարթայի պատրաստած գազարով կեքսը։ Ես շինարարական ընկերություն ունեմ։ Մենք շենքեր, տներ, արտերի կենտրոններ ենք կառուցում։ Վա՜յ։ Ուրեմն դուք հարուստ եք։ Էդուարդը անհարմար ժպտաց։ Այո, որոշակի գումար ունեմ։ Իսկ մարդկանց օգնում եք։ Որովհետև ով շատ ունի, պետք է օգնի նրան, ով քիչ ունի։ Մայրիկս է ինձ այդպես սովորեցրել։ Էդուարդը նայեց Անահիտին, որը կարմրեց։ Ներիր, Լուսինե։ Այդպիսի հարցեր տալ չի կարելի։ Ոչ, ամեն ինչ կարգին է, Էդուարդը նայեց աղջնակին։ Դու ճիշտ ես, Լուսինե։ Ով շատ ունի, պետք է օգնի նրան, ով քիչ ունի։ Եվ ես սովորում եմ դա անել։ Ինչ լավ է, ժպտաց Լուսինեն։ Որովհետև աշխարհին լավ մարդիկ են պետք։ Այդ պարզ խոսքերը օրեր շարունակ արձագանքում էին Էդուարդի մտքում։ Աշխարհին լավ մարդիկ են պետք։ Եվ Լուսինեն դրա կենդանի ապացույցն էր։ Մի քանի շաբաթ անց Էդուարդը Անահիտին առանձին զրույցի հրավիրեց։ Պայմանավորվեցին հանդիպել նրա բնակարանի մոտ գտնվող սրճարանում։ Անահիտը լարված գնաց, չիմանալով ինչ սպասել։ Էդուարդն արդեն այնտեղ էր, երբ նա եկավ։ Քաղաքավարի վեր կացավ նրա համար աթոռը հետ քաշեց։ Շնորհակալ եմ, որ եկաք, Անահիտ։ Խնդրեմ։ Ինչ էիք ուզում ասել։ Խնդրում եմ, ինձ Էդուարդ ասեք, ժպտաց Էդուարդը։ Եվ ես ուզում եմ ձեզ մի առաջարկ անել։ Անահիտի աչքերը լայնացան, չհասկանալով։ Էդուարդը խորը շունչ քաշեց։ Ես հիմնադրամ եմ ստեղծել։ Անունը Լուսինե Սարգսյանի անվան բարության համար հիմնադրամ է։ Անահիտը թարթեց աչքերը, շփոթված։ Լուսինեի։ Իմ Լուսինեի։ Ձեր Լուսինեի, հաստատեց Էդուարդը։ Այն օրը սուպերմարկետում փոխեց իմ կյանքը, Անահիտ։ Տեսնելով, թե ինչպես է ձեր դուստրն օգնում մորս, տեսնելով, թե ինչպես եք դուք վճարում գնումների համար, նույնիսկ շատ բան չունենալով, դա ինձ փոխեց։ Ինձ ստիպեց հասկանալ, թե ինչ դատարկ մարդ էի դարձել։ Եվ ես ուզում եմ դա պատվել։ Ուզում եմ պատվել ձեր դստերը։ Ես չեմ հասկանում։ Հիմնադրամը կբացահայտի կաջակցի Լուսինեի նման երեխաների։
Երեխաների, որոնք ցուցաբերում են անկեղծ կարեկցանք, որոնք օգնում են ուրիշներին, որոնք բարություն են անում, առանց որևէ բան ակնկալելու։ Մենք կառաջարկենք կրթաթոշակներ, մենթորական ծրագրեր, աջակցություն ընտանիքներին։ Եվ ես ուզում եմ, որ Լուսինեն լինի առաջին շահառուն։ Անահիտը զգաց, թե ինչպես լցվեցին աչքերը արցունքներով։ Էդուարդ, ես չգիտեմ ինչ ասել։ Պետք չէ ոչինչ ասել։ Պարզապես պետք է ընդունեք։ Նա հանեց մի թղթապանակ դրեց սեղանին։ Այստեղ ամեն ինչ մանրամասն ներկայացված է։ Ես կցանկանայի հոգալ Լուսինեի ուսման ծախսերը Երանի լավագույն դպրոցներից մեկում։ Երկարօրյա ուսուցում, արտադասարանական գործունեություն, այն ամենը, ինչ նրան անհրաժեշտ կլինի։ Եվ նա կցանկանայի ձեզ աշխատանք առաջարկել հիմնադրամում, եթե ցանկանաք։ Որպես ընտանեկան աջակցության համակարգող։ Անահիտը շոկի մեջ էր։ Աշխատանք։ Բայց ես դրա համար կրթություն չունեմ։ Դուք կրթությունից ավելի կարևոր բան ունեք։ Դուք ունեք կարեկցանք, դուք գիտեք, թե ինչ է նշանակում կարիքի մեջ լինել, դուք գիտեք, թե ինչպես իսկապես օգնել։ Եվ եթե ցանկանաք սովորել, հիմնադրամը կհոգա նա ձեր կրթության ծախսերը։ Դուք միշտ ուզել եք բուժքույրական գործ սովորել, այնպես չէ՞։ Անահիտի աչքերը լայնացան։ Որտեղից գիտեք։ Մայրս է պատմել։ Նա ասաց, որ դուք մի անգամ դա նշել եք։ Անահիտը դեմքը ծածկեց ձեռքերով լաց եղավ։ Էդուարդը լուր սպասեց, թույլ տալով, որ նա մարսի ամեն ինչ։ Ինչու եք այս ամենն անում, հարցրեց Անահիտը, երբ կարողացավ խոսել։ Որովհետև ձեր դուստրն ինձ սովորեցրեց այն, ինչ ես մոռացել էի։ Նա ինձ սովորեցրեց, որ մի պարզ ժեստը կարող է կյանքեր փոխել։ Եվ ես ուզում եմ, որ այլ երեխաներ էլ հնարավորություն ունենան նրա նման լինելու։ Ուզում եմ, որ աշխարհում ավելի շատ Լուսինեներ լինեն։ Անահիտը սրբեց արցունքները։ Ես պետք է Լուսինեի հետ խոսեմ։ Պետք է նրան բացատրեմ։ Իհարկե։ Պետք չէ հիմա որոշել։ Հանգիստ մտածեք։ Բայց Անահիտն արդեն գիտեր պատասխանը։ Դա այն հնարավորությունն էր, որի մասին միշտ երազել էր դստեր համար։ Լուսինեի, որակյալ կրթություն ստանալու հնարավորությունը։ Իր բուժքույր դառնալու երազանքն իրականացնելու հնարավորությունը։ Նա համաձայնեց։ Երբ պատմեց Լուսինեին, աղջիկը մեծ չցուցաբերեց մասնավոր դպրոցի գաղափարի հանդեպ։ Նրա համար քաղաքային դպրոցը, որտեղ սովորում էր, հիանալի էր։ Այնտեղ իր ընկերներն էին, իր սիրելի ուսուցիչները։ Բայց երբ Անահիտը բացատրեց, որ դա կարող կլինի այլ երեխաներին օգնելու համար, Լուսինեն հասկացավ։ Եթե դա այլ երեխաներին օգնելու համար է, ուրեմն լավ է։ Էդուարդը սկսեց ամեն ինչ իրականացնել։ Լուսինեին գրանցեց Երանի լավագույն մասնավոր դպրոցներից մեկում, կենտրոնում։ Մի դպրոց, որը գնահատում էր ոչ միայն ակադեմիական գիտելիքները, այլ աշակերտների էմոցիոնալ-սոցիալական զարգացումը։ Անցումը սկզբում դժվար էր։ Լուսինեն կարոտում էր հին դպրոցի ընկերներին։ Նոր դպրոցի երեխաները տարբեր էին, հարուստ ընտանիքներից էին, ոմանք ամբարտավան էին։ Բայց Լուսինեն իր հյուրընկալ բնավորությամբ շուտով նվաճեց համադասարանցիների հարգանքը։ Մի դեպք եղավ, որը նշանակալի էր։ Դասարանի տղաներից մեկը, գործարարների որդի, ծաղրում էր մի համադասարանցու, քանի որ նա կրթաթոշակ էր ստացել։ Լուսինեն լսեց մոտեցավ։ Հեյ։ Ինչու ես այդպես խոսում նրա հետ։ Տղան արհամարանքով նայեց Լուսինեին։ Որովհետև նա այստեղ չպետք է լինի։ Այս դպրոցը մեզ նման մարդկանց համար է, ոչ թե աղքատների։ Լուսինեն ձեռքերը խաչեց։ Ես էլ եմ կրթաթոշակով։ Ինչ կա որ։ Տղան պատասխան չգտավ։ Լուսինեն շարունակեց։ Փող ունենալը ոչ ոքի ավելի լավը չի դարձնում։ Մայրիկս է ինձ այդպես սովորեցրել։ Կարորը մեր սիրտն է։ Տեսարանին ականատես ուսուցչուհին միջամտեց նկատողություն արեց տղային։ Հետո կանչեց Անահիտին պատմելու կատարվածի մասին, գովաբանելով Լուսինեի պահվածքը։ Անահիտը իր հերթին սկսեց աշխատել հիմնադրամում ընդունվեց բուժքույրական ուսումնարան, որի մասին միշտ երազել էր։ Օրերը լարված էին։ Վաղ էր արթնանում, Լուսինեին թողնում էր դպրոցում, գնում էր դասերի, հետո հիմնադրամ։ Տուն էր հասնում ուշ, բայց երջանիկ։ Տարիների մեջ առաջին անգամ Անահիտը ստիպված չէր անհանգստանալ փողի մասին։
Էդուարդը արդար աշխատավարձ էր առաջարկել, դեռ վճարում էր Լուսինեի բոլոր ծախսերը։ Նրանք տեղափոխվեցին ավելի մեծ, 2 սենյականոց բնակարան, դեռ համեստ, բայց հարմարավետ։ Էդուարդը նա պնդեց, որ Մարթան տեղափոխվի։ Երկար խոսակցություններից հետո նա համաձայնեց տեղափոխվել մի փոքրիկ տուն, որը Էդուարդը գնել էր նրա համար, Անահիտի բնակարանից մի քանի թաղամաս այն կողմ։ Չցանկացավ ապրել որդու հետ պենթհաուսում։ Ասաց, որ նախընտրում է իր սեփական տարածքն ունենալ, բայց երախտապարտ է հնարավորության համար։ Տունն ուներ 2 ննջասենյակ, հարմարավետ հյուրասենյակ, ամբողջությամբ կահավորված խոհանոց փոքրիկ բակ, որտեղ Մարթան սկսեց ծաղիկներ տնկել։ Նա ամեն ինչ զարդարեց պարզությամբ, բայց սիրով։ Պատերին հին լուսանկարներ կախեց, իր ամուսնու, Էդուարդի մանկության լուսանկարները։ Էդուարդն ամեն շաբաթ այցելում էր մորը։ Ուտելիք էր տանում, փոքրիկ նվերներ, ընկերակցություն։ Նրանց հարաբերությունները կամաց-կամաց վերականգնվում էին, աղյուս առ աղյուս։ Դեռ կային վերքեր, դեռ կային չլուծված վիրավորանքներ, բայց կար նա սեր։ Եվ դա բավական էր։ Լուսինե Սարգսյանի անվան բարության համար հիմնադրամը արագ աճեց։ Էդուարդը միլիոններ ներդրեց սեփական գրպանից։ Հավաքեց մանկավարժների, հոգեբանների, սոցիալական աշխատողների գրագետ թիմ։ Ստեղծեցին անկեղծ կարեկցանք ցուցաբերող երեխաների բացահայտման գործընթաց, դպրոցների, համայնքների, սոցիալական կազմակերպությունների առաջարկությունների միջոցով։ Առաջին խմբում 20 երեխա կար, այդ թվում Լուսինեն։ Բոլորը ստանում էին կրթաթոշակներ, նրանց ընտանիքները ֆինանսական հոգեբանական աջակցություն, իսկ երեխաները մասնակցում էին առաջնորդության սոցիալական պատասխանատվության զարգացման ծրագրերի։ Էդուարդը պարտադիր ճանաչում էր յուրաքանչյուր երեխայի անձամբ։ Զրուցում էր նրանց հետ, լսում նրանց պատմությունները, հասկանում նրանց իրականությունը։ Եվ յուրաքանչյուր պատմություն մի փոքր ավելի էր փոխում նրան։ Մի օր, հիմնադրամի հանդիպման ժամանակ, մի հոգեբան մեկնաբանեց մի բան, որը հուզեց Էդուարդին։ Գիտեք, պարոն Մելիքյան, դուք այստեղ հիանալի աշխատանք եք կատարում։ Բայց ես զգում եմ, որ ավելին եք անում այս երեխաների համար, քան ձեզ համար։ Էդուարդը կնճռոտեց ճակատը։ Այսինքն, ինչպես։ Դուք այնքան եք նվիրվում հիմնադրամին, այցելում եք երեխաներին, հոգում եք ամեն ինչի մասին։ Բայց նկատում եմ, որ մենակ եք։ Երբ եք վերջին անգամ հոգ տարել ձեր սեփական երջանկության մասին։ Էդուարդը լուռ մնաց։ Հոգեբանը ճիշտ էր։ Նա ապրում էր աշխատանքի հիմնադրամի համար։ Անձնական կյանք չուներ։ Մորից բացի նշանակալի հարաբերություններ չուներ։ Հոգեբանի անունը Արմինե էր։ Նա 38 տարեկան էր, ամուսնալուծված, ուներ 10 տարեկան դուստր։ Սկզբից ի վեր աշխատում էր հիմնադրամում, կիսում էր Էդուարդի տեսլականը, բարություն անել առանց աղմուկի։ Հաջորդ ամիսներին Էդուարդն ու Արմինեն մտերմացան։ Շատ էին զրուցում հանդիպումների ժամանակ։ Երբեմն միասին էին ճաշում։ Նա հիանում էր նրա աշխատանքի հանդեպ ունեցած կրքով, երեխաների հետ վարվելու ձով, աշխարհայացքով։ Եվ այդ ճաշերից մեկի ժամանակ Արմինեն նորից անդրադարձավ թեմային։ Էդուարդ, կարող եմ ձեզ անձնական հարց տալ։ Իհարկե։ Ինչու ստեղծեցիք այս հիմնադրամը։ Գիտեմ, որ դա կապված է Լուսինեի հետ, բայց զգում եմ, որ ավելին կա։ Էդուարդը խորը շունչ քաշեց։ Ստեղծեցի, որովհետև իմ կյանքի 10 տարին անցկացրել եմ եսասիրաբար։ Հաջողակ էի գործում, հարստացա, բայց կորցրի այն, ինչն իսկապես կարևոր էր։ Լքեցի մորս։ Մոռացա, թե որտեղից եմ եկել։ Դարձա մեկը, ում չէի ցանկանա ճանաչել։ Եվ 7 տարեկան մի աղջնակ ինձ սովորեցրեց, որ հարստությունը փող ունենալը չէ։ Մարդասիրություն ունենալն է։ Արմինեն սեղանի վրա բռնեց նրա ձեռքը։ Եվ դու դասը սովորեցիր։ Փոխվում ես։ Բայց չպետք է մոռանաս նա ապրել։ Էդուարդը նայեց նրան։ Այդ շագանակագույն հասկացողությամբ լի աչքերին։ Գուցե դու ճիշտ ես։ Նրանք սկսեցին հանդիպել աշխատանքից դուրս։ Ընթրիքներ, կինո, զբոսանքներ այգում։ Արմինեի դուստրը Մելինեն շուտով կապվեց Էդուարդի հետ։ Եվ Էդուարդը, որը երբեք չէր մտածել երեխաներ ունենալու մասին, հայտնաբերեց, որ իրեն դուր է գալիս հայրական կերպարի այդ դերը։ Մարթան հիացավ, երբ իմացավ, որ որդին ընկերուհի ունի։ Ծանոթացավ Արմինեի հետ միանգամից հավանեց։ Նա լավ է քեզ համար, որդիս։
Ուրախ եմ։ Լուսինեն նույնպես ոգորվեց։ Հիմնադրամի դպրոցում ընկերացավ Մելինեի հետ։ Երկուսը դարձան անբաժան։ Հիմնադրամի ստեղծումից 6 ամիս անց Էդուարդը հավաքեց ամբողջ թիմին շահառու երեխաների ընտանիքներին հատուկ միջոցառման համար։ Գեղեցիկ սրահ էր վարձել, զարդարված պարզությամբ, բայց ճաշակով։ Անահիտը լարված էր։ Սովոր չէր այդպիսի միջոցառումների։ Հագել էր մի պարզ զգեստ, որը գնել էր այդ առիթով։ Լուսինեն սպիտակ զգեստ էր հագել, որը Էդուարդն էր նվիրել։ Մարթան նույնպես այնտեղ էր, գեղեցիկ նոր հագուստով, որը որդին էր գնել նրա համար։ Էդուարդը բարձրացավ բեմ, վերցրեց խոսափողը։ Նայեց բոլոր այդ մարդկանց։ Երեխաներ, հայրեր, մայրեր, տատիկներ։ Հասարակ մարդիկ, պայքարող մարդիկ, մարդիկ, որոնք արժանի էին հնարավորության։ Բարի երեկո բոլորին։ Շնորհակալ եմ, որ այստեղ եք։ Այսօր լրանում է հիմնադրամի 6 ամիսը, ես կցանկանայի մի քանի բանով կիսվել։ Հանդիսատեսը լռեց։ Մի քանի ամիս առաջ ես կորած մարդ էի։ Հարուստ, այո։ Հաջողակ, գուցե։ Բայց դատարկ։ Ես մոռացել էի իմ ծագումը, լքել էի մորս, դարձել էի մեկը, ով մտածում էր միայն շահույթի իշխանության մասին։ Էդուարդը դադար տվեց, ձայնը խեղդվում էր։ Մինչ որ 7 տարեկան մի աղջնակ ինձ սովորեցրեց, թե ինչն է իսկապես կարոր։ Նա նայեց Լուսինեին, որը նստած էր առաջին շարքում, Անահիտի կողքին։ Լուսինե, կարող ես այստեղ գալ, խնդրեմ։ Աղջիկը անհարմար վեր կացավ, բարձրացավ բեմ։ Էդուարդը ծնկի իջավ նրա կողքին։ Այս աղջիկը, շարունակեց նա, տեսավ մի տարեց կնոջ, որը չէր կարողանում ուտելիք գնել։ Եվ անտարբեր անցնելու, ծածնելու, թե չի տեսել, փոխարեն նա կանգնեց։ Նա հոգ տարավ։ Նա օգնեց։ Եվ այդ կինը իմ մայրն էր։ Սրահում շշուկ տարածվեց։ Անահիտի աչքերը լայնացան, վերջապես հասկանալով ամեն ինչ։ Ես այնտեղ էի։ Ամեն ինչ տեսա։ Տեսակ, թե ինչպես է այս աղջիկը 5 րոպեում ավելի շատ կարեկցանք ցուցաբերում, քան ես 10 տարում։ Եվ դա ինձ ոչնչացրեց։ Ինձ ստիպեց հայելու մեջ նայել ատել այն, ինչ տեսնում էի։ Բայց նա ինձ հույս տվեց։ Որովհետև եթե մի երեխա, որը գրեթե ոչինչ չուներ, կարող էր այդքան առատաձեռն լինել, ուրեմն ես, որն այդքան շատ ունեի, նույնպես կարող էի փոխվել։ Էդուարդը վեր կացավ, բռնելով Լուսինեի ձեռքը։ Այդ պատճառով ստեղծեցի այս հիմնադրամը, որպեսզի պատվեմ այս աղջնակին, որպեսզի գտնեմ նրա նման այլ երեխաների, որպեսզի աշխարհին ցույց տամ, որ դեռ կա բարություն, դեռ կա կարեկցանք, դեռ կա հույս։ Եվ այս հիմնադրամը իմը չէ, այն ձերն է, երեխաներինն է, բոլոր նրանցն է, ովքեր հավատում են, որ մենք կարող ենք աշխարհն ավելի լավը դարձնել մեկ առ մեկ ժեստով։ Հանդիսատեսը պայթեց ծափահարություններով։ Մարթան լալիս էր առաջին շարքում։ Անահիտը նույնպես։ Արմինեն, նստած Մարթայի կողքին, հուզված ժպտում էր։ Էդուարդը նայեց Լուսինեին։ Շնորհակալ եմ, որ ինձ փրկեցիր։ Լուսինեն իր պարզությամբ պարզապես ժպտաց գրկեց նրան։ Այդ գիշերը ամեն ինչի իսկական սկիզբը դրեց։ Հիմնադրամն ավելի շատ տեսանելիություն ձեռք բերեց։ Ոչ թե որովհետև Էդուարդը դիմեց մամուլին, այլ որովհետև պատմությունները բնականաբար տարածվեցին։ Լրագրողները սկսեցին հետաքննություն անել։ Հեռուստահաղորդումները հարցազրույցներ խնդրեցին։ Էդուարդը բոլորին մերժեց։ Չէր ուզում ուշադրության կենտրոնում լինել։ Չէր ուզում եռալ։ Պարզապես ուզում էր բարություն անել։ Բայց Լուսինեի հիմնադրամի պատմությունը հասավ շատ մարդկանց ականջներին։ Նվիրատվություններ սկսեցին գալ։ Այլ ընկերություններ առաջարկեցին օգնել։ Դպրոցները ցանկացան մասնակցել երեխաների բացահայտման ծրագրին։ Հիմնադրամն աճեց։ 20 երեխայից դարձավ 50, հետո 100, հետո 200։ Գրասենյակներ բացեցին այլ քաղաքներում։ Ազդեցությունն իրական էր, չափելի։ Անահիտը գերազանցությամբ ավարտեց բուժքույրական ուսումնարանը։ Էդուարդը նրան աշխատանքի ընդունեց մանկական հիվանդանոցում, որը հիմնադրամն էր կառուցում։ Նա վերջապես իրականացնում էր իր երազանքը, որպես բուժքույր հոգ տանել երեխաների մասին։ Մարթան, ոգեշնչված այն ամենից, ինչ կատարվում էր, սկսեց գրել։
Գրում էր կյանքի, միայնության, որդու հետ վերամիավորման մասին։ Գրում էր հասարակության մեջ տարեցների անտեսանելիության մասին։ Արմինեն, որը հրատարակչական ոլորտում բազմաթիվ կապեր ուներ, օգնեց Մարթային գիրք հրատարակել։ Գիրքը կոչվում էր «Երբեք ուշ չէ նորից սկսելու համար», պատմում էր Մարթայի պատմությունը ազնիվ հուզիչ կերպով։ Խոսում էր այրության, որդուց հեռանալու, միայնության տարիների մասին։ Եվ խոսում էր այն օրվա մասին, երբ մի աղջնակ նրան ստիպեց նորից տեսանելի զգալ։ Գիրքը դարձավ ազգային բեսթսելլեր։ Մարթային սկսեցին հրավիրել դասախոսությունների, հեռուստահաղորդումների։ Նա, որն այդքան երկար ժամանակ անտեսանելի էր եղել, այժմ ձայն ուներ։ Եվ օգտագործում էր այդ ձայնը, պաշտպանելու տարեցներին, խոսելու արժանապատվության մասին, ոգեշնչելու այլ մարդկանց։ Գրքից ստացած ողջ գումարը նվիրաբերեց խոցելի վիճակում գտնվող տարեցներին աջակցող նախագծերին։ Նա փողի կարիք չուներ։ Որդին հոգ էր տանում նրա մասին, բայց ուզում էր փոփոխություն մտցնել։ Էդուարդն ու Արմինեն ամուսնացան պարզ արարողությամբ, միայն ընտանիքի մտերիմ ընկերների հետ։ Մարթան երջանկությունից լաց եղավ։ Անահիտն ու Լուսինեն այնտեղ էին։ Մելինեն հարսնաքույրն էր։ Էդուարդը փայլում էր։ Նայում էր Արմինեին, տեսնում ոչ միայն կնոջ, այլ կյանքի նպատակի գործընկերոջ։ Միասին նրանք սիրով նվիրումով ղեկավարում էին հիմնադրամը։ Նրանք որոշեցին, որ Էդուարդը աստիճանաբար կհեռանա իր շինարարական ընկերությունների անմիջական ղեկավարումից։ Կշարունակեր մնալ որպես հիմնական բաժնետեր, բայց կառավարումը կհանձնարարեր այլ մարդկանց։ Ուզում էր իր ժամանակը նվիրել հիմնադրամին, երեխաներին, կյանքերի փոխակերպմանը։ Փոփոխությունը հեշտ չէր։ Գործընկերների, բաժնետերերի կողմից դիմադրություն կար։ Բայց Էդուարդը հաստատակամ էր իր որոշման մեջ։ Փողն այլս նրան չէր մոտիվացնում։ Նպատակը, այո։ Լուսինեն մեծանում էր գեղեցիկ իմաստուն։ 9 տարեկանում նա արդեն ակտիվորեն մասնակցում էր հիմնադրամի գործունեությանը։ Ոչ թե խորհրդանշական, այլ իրական։ Գաղափարներ ուներ, առաջարկություններ էր անում, օգնում էր բացահայտել այլ երեխաների։ Էդուարդը հիմնադրամի շրջանակներում ստեղծեց երիտասարդական խորհուրդ։ Այն կազմված էր Լուսինեից, ծրագրի շահառու 10 այլ երեխաներից։ Նրանք ամիսը մեկ անգամ հավաքվում էին, քննարկելու բարելավումներ, առաջարկելու նոր նախագծեր, բարձրաձայնելու սեփական կարիքները։ Այդ խորհրդից ծնված գաղափարներից մեկը երեխաների միջ խնամակալության ծրագիր ստեղծելն էր։ Երեխաները, որոնք արդեն ավելի երկար ժամանակ էին հիմնադրամում, խնամակալում էին նորեկներին, առաջարկելով էմոցիոնալ աջակցություն ուղղորդում։ Լուսինեն առաջին խնամակալն էր։ Նա խնամակալեց 7 տարեկան Բեատրիս անունով մի աղջնակի, որը ծայրամասի շատ աղքատ ընտանիքից էր։ Բեատրիսը ամաչկոտ էր, վախեցած այն ամենից, ինչ կատարվում էր։ Բայց Լուսինեն նրան ընդունեց համբերությամբ, սիրով։ Նրանք ամեն շաբաթ զրուցում էին։ Լուսինեն օգնում էր Բեատրիսին տնային աշխատանքներում, պատմում էր, թե ինչպես էր իր համար սկզբում, խրախուսում էր աղջնակին մասնակցել գործունեությանը։ 6 ամսում Բեատրիսը փոխվել էր։ Ավելի վստահ, ավելի երջանիկ, ավելի ինտեգրված։ Եվ Լուսինեն հսկայական հպարտություն էր զգում, օգնելու համար։ Անահիտը հիացմունքով հետում էր դստեր աճին։ Լուսինեն դառնում էր արտասովոր երիտասարդ։ Շարունակում էր ունենալ նույն առատաձեռն սիրտը, բայց այժմ նա գիտակցում էր այն ազդեցությունը, որը կարող էր ունենալ։ Երկուսը դեռ ապրում էին երկու սենյականոց բնակարանում։ Անահիտը չցանկացավ ընդունել ավելի մեծ տուն, երբ Էդուարդն առաջարկեց։ Ասաց, որ երջանիկ է այնտեղ, որտեղ կա, որ շքեղությունների կարիք չունի։ Բայց Էդուարդը պարտադիր օգնում էր այլ ձերով։ Վճարում էր բոլոր հաշիվները, ապահովում էր, որ ոչ մի բանի պակաս չլինի, արձակուրդներին ճանապարհորդություններ էր առաջարկում։ Անահիտն ընդունում էր երախտագիտությամբ, իմանալով, որ դա Էդուարդի շնորհակալություն հայտնելու ձն է։ Մարթան, 76 տարեկանում, անճանաչելի էր։ Սուպերմարկետի փխրուն անտեսանելի կինը վերածվել էր հարգված ակտիվիստի։ Դասախոսություններ էր կարդում երկրով մեկ, հոդվածներ գրում, մասնակցում տարեցների համար պետական քաղաքականության վերաբերյալ բանավեճերի։ Նրա հարաբերությունները Էդուարդի հետ ամրապնդվել էին։ Ամեն շաբաթ միասին էին ընթրում։ Նա մորը տանում էր զբոսնելու, նոր վայրեր ցույց տալու։ Մշտական ներկայությամբ փոխհատուցում էր կորցրած ժամանակը։
Եվ այսպես, սուպերմարկետում տեղի ունեցած այդ հանդիպումից 3 տարի անց բոլորը փոխվել էին։ Էդուարդը սառը հեռու գործարարից դարձել էր նվիրված բարերար։ Մարթան անտեսանելի տիկնոջից դարձել էր ակտիվ հարգված ձայն։ Անահիտն իրականացրել էր բուժքույր դառնալու իր երազանքը, աշխատում էր սիրով։ Եվ Լուսինեն, աղջիկը, որը սկիզբ էր դրել ամեն ինչին, շարունակում էր լինել այն լույսը, որն առաջնորդում էր նրանց բոլորին։ Հիմնադրամն արդեն ազդեցություն էր ունեցել ավելի քան 1000 երեխայի վրա ամբողջ երկրում։ Արդյունքները տպավորիչ էին։ Երեխաները, որոնք նախկինում հեռանկար չունեին, այժմ երազում էին համալսարանների մասին։ Ընտանիքները, որոնք ապրում էին աղքատության մեջ, այժմ արժանապատվություն ունեին։ Եվ ամեն ինչ սկսվել էր մի պարզ ժեստից։ Մի աղջնակ, որը տեսել էր դժվարության մեջ գտնվող մի կնոջ, որոշել էր օգնել։ Երբեմն Լուսինեն մտածում էր այդ օրվա մասին։ Հիշում էր տիկին Մարթայի դեմքը, արցունքները, ամուր գրկախառնությունը։ Այն ժամանակ չգիտեր, որ այդ պահը այդքան շատ կյանքեր կփոխեր։ Պարզապես գիտեր, որ ինչ-որ մեկը օգնության կարիք ունի, ինքը կարող է օգնել։ Եվ գուցե դա էր ամենակարևոր դասը։ Պետք չէր շատ բան ունենալ փոփոխություն մտցնելու համար։ Պետք չէր հարուստ կամ հզոր լինել։ Բավական էր սիրտ ունենալ։ Բավական էր տեսնել մյուսին։ Բավական էր հոգ տանել։ Էդուարդը դա սովորեց ամենադաժան ձով։ Ստիպված եղավ տեսնել, թե ինչպես է մի երեխա անում այն, ինչ ինքը պետք է աներ։ Ստիպված եղավ առերեսվել սեփական ձախողման հետ։ Բայց սովորեց։ Եվ փոխվեց։ Եվ հիմա, միասին, նրանք բոլորը նոր պատմություն էին գրում։ Սիրո, ներման, նոր սկզբի հույսի պատմություն։ Մի պատմություն, որն ապացուցում էր, որ երբեք ուշ չէ փոխվելու համար։ Որ միշտ ժամանակ կա ավելի լավը լինելու համար։ Եվ որ բարության մեկ ժեստը կարող է ալիքներ ստեղծել, որոնք հասնում են աներակայելի վայրեր։ 5 տարի էր անցել սուպերմարկետում տեղի ունեցած այն սեպտեմբերյան երեկոյից։ 5 տարի, որոնք մի ամբողջ կյանք էին թվում։ Լուսինեն այժմ 12 տարեկան էր, անճանաչելի։ Ոչ թե էությամբ դա նույնն էր մնացել, այլ կեցվածքով, վստահությամբ, իր գոյության աշխարհի վրա ունեցած ազդեցության գիտակցմամբ։ Շաբաթ առավոտ էր, Լուսինեն իր սենյակում մտքում փորձում էր այն ելույթը, որը պետք է ունենար այդ երեկո։ Լուսինե Սարգսյանի անվան բարության համար հիմնադրամը նշում էր իր 5-ամյակը, մեծ արարողություն էր լինելու։ Դա այն տեսակի միջոցառումը չէր, որը Էդուարդը սիրում էր, բայց այս անգամ նա համաձայնել էր։ Կարող էր տոնել, ճանաչել աշխատանքը, ավելի շատ մարդկանց ոգեշնչել։ Լուսինեն նայեց հայելուն։ Տեսնում էր իր տարիքի համար բարձրահասակ մի աղջկա, երկար մուգ մազերը, որոնք այժմ էլեգանտ սանրվածքով էր հավաքել, աչքեր, որոնք դեռ փայլում էին նույն խորությամբ, ինչ 7 տարեկանում։ Հագել էր պարզ, բայց գեղեցիկ մուգ կապույտ զգեստ։ Չէր սիրում աչքի ընկնող հագուստ։ Նախընտրում էր պարզությունը։ Անահիտը մտավ սենյակ։ 37 տարեկանում նա փայլում էր։ Դեմքին ավելի քիչ հոգնածության հետքեր կային, աչքերը փայլում էին իրականացված երազանքից։ Աշխատում էր հիմնադրամի մանկական հիվանդանոցում, սիրում էր ամեն օր։ Հպարտությամբ կրում էր բուժքրոջ համազգեստը, նվիրումով հոգ էր տանում երեխաների մասին, իրականացնում էր այն երազանքը, որը պահել էր այդքան տարիներ։ Աղջիկս, լարված ես, Անահիտը նստեց մահճակալին Լուսինեի կողքին։ Մի քիչ։ Շատ մարդ կա։ Եվ հեռուստացույցով են ցույց տալու։ Դու լավ հանդես կգաս։ Միշտ էլ լավ ես հանդես գալիս, Անահիտը շոյեց դստեր մազերը։ Այնքան հպարտ եմ քեզնով։ Լուսինեն ժպտաց։ Մամ, դու միշտ ես դա ասում։ Որովհետև դա միշտ ճիշտ է, Անահիտը գրկեց դստերը։ Հիշում ես, երբ մենք այն փոքրիկ բնակարանում էինք ապրում։ Երբ ես 2 տեղ էի աշխատում, փողը հազիվ էր բավականացնում։ Հիշում եմ, Լուսինեն գլուխը դրեց մոր ուսին։ Երբեմն երազ է թվում։ Այն ամենը, ինչ տեղի ունեցավ։ Այն ամենը, ինչ փոխվեց։ Բայց դա իրական էր, մամ։ Եվ դա այն երեկոյի շնորհիվ էր, շուկայում։ Ոչ, աղջիկս։ Դա քո սրտի շնորհիվ էր։ Դու կարող էիր անտարբեր անցնել։ Կարող էիր անտեսել տիկին Մարթային։ Բայց դու կանգնեցիր։ Դու հոգ տարար։ Լուսինեն լուռ մնաց։ Դեռ հստակ հիշում էր այդ օրը։
Կնոջ կորած հայացքը, ապուրի տարան բռնած դողացող ձեռքերը, արցունքները, որոնք հոսում էին, երբ ինքն օգնություն առաջարկեց։ Մամ, ես պարզապես արեցի այն, ինչը ճիշտ էի համարում։ Չգիտեի, որ դա այդքան շատ բան կփոխի։ Եվ հենց դրա համար էլ փոխեց։ Որովհետև դու չարեցիր, պարկ ակնկալելով։ Դու արեցիր, որովհետև զգացիր, որ պետք է։ Երկուսը լուռ գրկախառնվեցին։ Դրսում երանն արթնանում էր նոր օրվա համար։ Քաղաքը նույնն էր մնացել, եռուն, աղմկոտ, հսկայական։ Բայց այդ բնակարանի ներսում, այդ գրկախառնության մեջ խաղաղություն կար։ Քաղաքի մյուս կողմում Մարթայի տանը 79 տարեկան կինը պատրաստվում էր արարողությանը։ Նա շատ էր տարբերվում այն փխրուն կնոջից, որը տարիներ առաջ վարանել էր ապուրի տարայի առաջ։ Այժմ նա հագել էր էլեգանտ զգեստ, որը որդին էր գնել, ճերմակ մազերը գեղեցիկ սանրվածքով էին հավաքված, դեմքը, թե տարիներից նշանավորված, փայլում էր կենսունակությամբ։ Նրա գիրքը, երբեք ուշ չէ նորից սկսելու համար, երկրորդ հրատարակությունն էր ունենում, շարունակում էր լավ վաճառվել։ Տարեցների անտեսանելիության մասին նրա դասախոսությունները ազդել էին պետական քաղաքականության վրա։ Նա դարձել էր թեմայի հեղինակություն, որին խորհուրդ էին հարցնում կառավարություններն ու կազմակերպությունները։ Բայց այն, ինչ նրան ամենաշատն էր ուրախացնում, ճանաչումը չէր։ Որդուն վերադարձնելն էր։ Ընտանիք ունենալն էր։ Նպատակ ունենալն էր։ Էդուարդը եկավ նրան տանելու։ Մտավ այն տունը, որը գնել էր մոր համար, ժպտաց, տեսնելով նրան պատրաստված։ Գեղեցիկ ես, մամ։ Ախ, որդիս, Մարթան ձեռքով շարժում արեց, բայց տեսանելիորեն գոհ էր։ Դու էլ ես գեղեցիկ։ Էդուարդը հագել էր զուսպ կոստյում, առանց փողկապի։ 51 տարեկանում նա ավելի երիտասարդ կենսունակ էր թվում, քան երբևէ։ Տարիներ առաջ ուսերին կրած բեռն անհետացել էր։ Այժմ նա հեշտությամբ ժպտում էր, հաճախ գրկում, առանց ամոթի զգացմունքներ ցուցաբերում։ Լարված ես այսօրվա համար, հարցրեց նա, օգնելով մորը նստել մեքենան։ Մի քիչ։ Ես էլ եմ խոսելու, չէ՞։ Գրքի, հիմնադրամի մասին։ Լավ հանդես կգաս, Էդուարդը բռնեց մոր ձեռքը։ Դու միշտ էլ լավ ես հանդես գալիս։ Մարթան սեղմեց որդու ձեռքը։ Ով կմտածեր, հա՞։ Որ մենք մինչ այստեղ կհասնենք։ Էդուարդը կոկորդում գունդ զգաց։ Ով կմտածեր։ Նրանք հարմարավետ լռության մեջ վարեցին մինչ միջոցառման վայրը։ Դա կենտրոնի համաժողովների կենտրոններից մեկն էր, զարդարված պարզությամբ, բայց ճաշակով։ Հիմնադրամի շահառու երեխաների լուսանկարները ծածկում էին պատերը։ Տեսաուղերձները ցուցադրվում էին էկրաններին։ Մթնոլորտը տոնական էր երախտագիտությամբ լի։ Արմինեն վաղուց այնտեղ էր, կազմակերպելով վերջին մանրամասները։ Որպես հիմնադրամի գլխավոր հոգեբան, նա համակարգում էր երեխաներին ընտանիքներին տրամադրվող էմոցիոնալ աջակցության բոլոր ծրագրերը։ Բայց դրանից ավելին, նա Էդուարդի գործընկերն էր ամեն ինչում։ Միասին նրանք արտասովոր բան էին կառուցել։ Մելինեն, Արմինեի դուստրը, այժմ 15 տարեկան, օգնում էր դիմավորել հյուրերին։ Նա Լուսինեն սրտի քույրեր էին դարձել։ Սովորում էին նույն դպրոցում, միասին մասնակցում էին հիմնադրամի գործունեությանը, կիսում էին երազանքներն ու գաղտնիքները։ Սրահը սկսեց լցվել։ Հարյուրավոր մարդիկ էին գալիս։ Հիմնադրամի շահառու երեխաներն ու նրանց ընտանիքները։ Ուսուցիչներ։ Հոգեբաններ։ Սոցիալական աշխատողներ։ Նվիրատուներ։ Լրագրողներ։ Պաշտոնյաներ։ Էդուարդը ողջունում էր բոլորին, բայց աչքերը փնտրում էին Լուսինեին։ Երբ տեսավ նրան Անահիտի հետ ներս մտնելիս, զգաց, թե ինչպես սեղմվեց կուրծքը։ Այդ աղջիկը փոխել էր իր կյանքը։ Փրկել էր իրեն իրենից։ Լուսինե, արի այստեղ, Էդուարդը ձեռքով արեց նրան։ Աղջիկը մոտեցավ։ Բար, Էդուարդ։ Նա ծնկի իջավ նրա հասակին հավասարվելու համար, թե նա արդեն գրեթե իր հասակին էր։ Պատրաստ ես ելույթիդ։ Կարծում եմ, այո։ Լարված եմ։ Պետք չէ։ Դու պարզապես պետք է սրտանց խոսես։ Ինչպես միշտ ես անում։ Լուսինեն ժպտաց։ Դու էլ ես խոսելու։ Այո։ Բայց քեզնից հետո։ Դու երեկոյի աստղն ես։ Ես չէի ուզում աստղ լինել։
Պարզապես ուզում էի օգնել։ Էդուարդը զգաց, թե ինչպես այրվեցին աչքերը։ Գիտեմ։ Եվ հենց դրա համար էլ դու առանձնահատուկ ես։ Արարողությունը սկսվեց ճիշտ երեկոյան 7-ին։ Սրահը լեփ-լեցուն էր։ Հեռուստաղցիկները ռազմավարական դիրքերում էին։ Ամեն ինչ ուղիղ եթերով հեռարձակվելու էր ազգային ալիքներից մեկով։ Արմինեն առաջինը խոսեց։ Բարձրացավ բեմ, շնորհակալություն հայտնեց բոլորի ներկայության համար։ Խոսեց հիմնադրամի աշխատանքի, տպավորիչ թվերի մասին։ Ավելի քան 3000 երեխա արդեն շահառու էր դարձել։ 50 գործընկեր դպրոց։ 20 քաղաք։ Հարյուրավոր փոխված ընտանիքներ։ Հաջորդը Մարթայի հերթն էր։ Նա Էդուարդի օգնությամբ բարձրացավ բեմ, վերցրեց խոսափողը ձեռքերով, որոնք դեռ թեթակի դողում էին, բայց այժմ հուզմունքից, ոչ թե թուլությունից։ Բարի երեկո բոլորին, Մարթան նայեց հանդիսատեսին։ 5 տարի առաջ ես անտեսանելի կին էի։ Ապրում էի միայնակ, առանց հեռանկարի, առանց հույսի։ Կարծում էի, որ կյանքս ավարտվել է, որ այլս ոչ ոքի համար կարոր չեմ, նա դադար տվեց, հուզված։ Մինչ որ 7 տարեկան մի աղջնակ ինձ տեսավ։ Ինձ նկատեց։ Ինձ հոգ տարավ։ Սրահում բացարձակ լռություն էր։ Այդ աղջիկը ինձ չէր ճանաչում։ Չգիտեր իմ անունը, իմ պատմությունը, ոչինչ։ Բայց նա տեսավ, որ ես օգնության կարիք ունեմ, առաջարկեց։ Առանց 2 անգամ մտածելու։ Առանց որևէ բան ակնկալելու։ Պարզապես որովհետև բարի սիրտ ուներ, Մարթան սրբեց մի արցունք։ Եվ այդ ժեստը փոխեց իմ կյանքը։ Ինձ նորից հույս տվեց։ Ինձ ցույց տվեց, որ աշխարհում դեռ բարություն կա։ Նա նայեց Լուսինեին, որը նստած էր առաջին շարքում։ Լուսինե, դու չգիտես, թե ինչ նվեր ես ինձ տվել այդ օրը։ Դու ինձ արժանապատվություն ես տվել։ Նպատակ ես տվել։ Ապրելու ցանկություն ես տվել։ Եվ ես հավերժ երախտապարտ կլինեմ։ Հանդիսատեսը ծափահարեց։ Լուսինեն լալիս էր։ Անահիտը բռնել էր նրա ձեռքը։ Մարթան շարունակեց. Այսօր ես վերադարձրել եմ իմ որդուն։ Ընտանիք ունեմ։ Նպատակ ունեմ։ Գրում եմ, դասախոսություններ եմ կարդում, օգնում եմ այլ տարեցների։ Ամեն ինչ, որովհետև մի երեխա ինձ սովորեցրեց, որ երբեք ուշ չէ նորից սկսելու համար։ Շնորհակալ եմ, Լուսինե։ Շնորհակալ եմ, որ ինձ փրկեցիր։ Հանդիսատեսը ոտքի կանգնեց, ծափահարեց։ Մարթան իջավ բեմից, ուղիղ գնաց գրկելու Լուսինեին։ Երկուսը միասին լաց եղան։ Էդուարդը հաջորդը խոսեց։ Բարձրացավ բեմ, դեռ հուզված մոր ելույթից։ Բարի երեկո, Էդուարդը խորը շունչ քաշեց։ 5 տարի առաջ ես հարուստ, բայց դատարկ մարդ էի։ Ֆինանսական կայսրություն էի կառուցել, բայց կորցրել էի իմ մարդասիրությունը։ Լքել էի մորս, այն կնոջը, որն ինձ կյանք էր տվել, որովհետև ամաչում էի իմ ծագումից։ Որովհետև կարծում էի, որ հարուստ լինելն ինձ ավելի լավն է դարձնում։ Նա դադար տվեց, ձայնը խեղդվում էր։ Մինչ որ մի օր, սովորական սուպերմարկետում, ականատես եղա մի տեսարանի, որը փոխեց ամեն ինչ։ Տեսա, թե ինչպես է 7 տարեկան մի աղջնակ օգնում մորս։ Տեսա, թե ինչպես է այդ երեխան 5 րոպեում ավելի շատ կարեկցանք ցուցաբերում, քան ես 10 տարում։ Եվ դա ինձ ոչնչացրեց։ Էդուարդը նայեց Լուսինեին։ Լուսինե, դու ինձ ցույց տվեցիր այն դատարկ մարդուն, որին ես վերածվել էի։ Եվ մինույն ժամանակ ինձ հույս տվեցիր, որ կարող եմ փոխվել։ Դու ինձ փրկեցիր ինձնից։ Ինձ վերամիավորեցիր իմ մարդասիրության հետ։ Ինձ սովորեցրեցիր, որ հարստությունը փող ունենալը չէ։ Սիրտ ունենալն է։ Նա ձեռքը մեկնեց Լուսինեին։ Արի այստեղ, խնդրեմ։ Լուսինեն բարձրացավ բեմ, ոտքերը դողում էին։ Էդուարդը նրան մոտ քաշեց։ Այս աղջնակի շնորհիվ ստեղծեցի այս հիմնադրամը։ Նրա շնորհիվ վերագտա մորս։ Նրա շնորհիվ դարձա ավելի լավ մարդ։ Եվ հիմա Լուսինեն մեզ կպատմի, թե ինչ է սովորել այս 5 տարիների ընթացքում։ Էդուարդն իջավ բեմից, Լուսինեին մենակ թողնելով խոսափողի հետ։ Նա նայեց հանդիսատեսին։ Հարյուրավոր մարդիկ նայում էին իրեն։ Խցիկները նկարահանում էին։ Ամբողջ երկիրը դիտում էր։ Խորը շունչ քաշեց, սկսեց. Բար։
Իմ անունը Լուսինե է, ես 12 տարեկան եմ։ 5 տարի առաջ ես արեցի մի բան, որը պարզ էի համարում։ Տեսա մի տատիկի, որն օգնության կարիք ուներ, առաջարկեցի։ Չգիտեի, որ այդ տատիկը Էդուարդի մայրն է։ Չգիտեի, որ նա դիտում է։ Չգիտեի, որ դա այդքան շատ կյանքեր կփոխի։ Նրա ձայնը պարզ էր, հաստատուն։ Մայրիկս միշտ ինձ սովորեցրել է, որ ուրիշներին օգնելը կարևոր է։ Որ կարևոր չէ, թե որքան ունենք, միշտ կարող ենք ինչ-որ բան անել։ Եվ այդ օրը ես պարզապես հետեցի իմ սրտի ձայնին։ Նա նայեց Անահիտին, որը լալիս էր հանդիսատեսի շարքերում։ Երբեմն մարդիկ կարծում են, որ փոփոխություն մտցնելու համար պետք է շատ փող, շատ իշխանություն ունենալ։ Բայց դա ճիշտ չէ։ Փոփոխություն մտցնելու համար մենք պարզապես պետք է տեսնենք մյուսին։ Նկատենք մարդուն։ Հոգ տանենք։ Լուսինեն դադար տվեց, մտքերը կարգի բերելով։ Այս 5 տարիների ընթացքում ես շատ բան եմ սովորել։ Սովորել եմ, որ պատասխանատվությունը ոչ թե այն է, երբ բաներ ես անում, երբ բոլորը նայում են։ Այն է, երբ անում ես, երբ ոչ ոք չի նայում։ Օգնելն է, նույնիսկ առանց որևէ բան ստանալու։ Հոգ տանելն է, որովհետև դա կարևոր է։ Հանդիսատեսը բացարձակ լռությամբ լսում էր։ Ես հիմնադրամի միջոցով հարյուրավոր երեխաների եմ ճանաչել։ Երեխաների, որոնք նույնպես բարի սրտեր ունեն։ Երեխաների, որոնք օգնում են իրենց ընտանիքներին, հոգ են տանում իրենց փոքր եղբայրների ու քույրերի մասին, կիսում են այն քիչը, որ ունեն։ Եվ ես հասկացա, որ ես առանձնահատուկ չեմ։ Այդ բոլոր երեխաները նույնպես առանձնահատուկ են։ Նրանք պարզապես հնարավորության կարիք ունեին։ Լուսինեն նայեց Էդուարդին։ Էդուարդն ինձ այդ հնարավորությունը տվեց։ Բայց դրանից ավելին, նա հավատաց, որ իմ ժեստը ինչ-որ բան է նշանակում։ Նա մի փոքր պահը վերածեց մեծ շարժման։ Եվ հիմա հիմնադրամն օգնում է հազարավոր երեխաների։ Նա խորը շունչ քաշեց, նախքան շարունակելը։ Բայց ես ուզում եմ մի կարևոր բան ասել։ Հիմնադրամը հիանալի է։ Աշխատանքն անհավանական է։ Բայց այս ամենը ոչինչ չէր նշանակի, եթե մենք իսկապես չփոխվեինք։ Եթե ես կրթաթոշակ ստանայի, բայց շարունակեի եսասեր լինել, ոչ մի օգուտ չէր լինի։ Եթե Էդուարդը հիմնադրամը ստեղծեր պարզապես երալու համար, ոչ մի օգուտ չէր լինի։ Լուսինեն նայեց հանդիսատեսին։ Կարևորն այն է, ինչ մենք կրում ենք մեր սրտում։ Ինչպես ենք մենք վերաբերվում մարդկանց։ Արդյոք մենք ընտրում ենք տեսնել մյուսին, թե անտարբեր անցնել։ Որովհետև ամեն օր մենք փոքր ընտրություններ ունենք։ Օգնել, թե անտեսել։ Հոգ տանել, թե մոռանալ։ Եվ հենց այդ փոքր ընտրություններն են կառուցում այն, ինչ մենք ենք։ Նա դադար տվեց, հուզված։ Այդ օրը սուպերմարկետում ես ընտրեցի կանգնել։ Ընտրեցի տեսնել տիկին Մարթային։ Ընտրեցի օգնություն առաջարկել։ Եվ այդ փոքր ընտրությունը փոխեց իմ կյանքը, փոխեց նրա կյանքը, փոխեց Էդուարդի կյանքը, փոխեց մորս կյանքը։ Եվ հիմա փոխում է հազարավոր երեխաների կյանքեր։ Լուսինեն սրբեց մի արցունք։ Ուրեմն իմ խնդրանքը ձեզ բոլորիդ պարզ է։ Լավ ընտրություններ արեք։ Տեսեք մարդկանց։ Հոգ տարեք։ Ոչ թե որովհետև ինչ-որ բան կստանաք։ Ոչ թե որովհետև ինչ-որ մեկը նկարահանում է։ Այլ որովհետև դա ճիշտ է։ Որովհետև մենք մարդ ենք։ Որովհետև մենք կարող ենք փոփոխություն մտցնել։ Հանդիսատեսը պայթեց ծափահարություններով։ Բոլորը ոտքի կանգնեցին։ Էդուարդը լալիս էր, չթաքցնելով։ Մարթան դեմքը ծածկել էր ձեռքերով։ Անահիտը գրկում էր Արմինեին, երկուսն էլ արցունքների մեջ էին։ Լուսինեն իջավ բեմից ուղիղ գնաց մոր գիրկը։ Անահիտը նրան ամուր գրկեց, դստեր ականջին հպարտության խոսքեր շշնջալով։ Արարողության մնացած մասը տոն էր։ Երաժշտական կատարումներ։ Երեխաների վկայություններ։ Հիմնադրամի աշխատանքը ցուցադրող տեսանյութեր։ Շնորհակալություններ նվիրատուներին, գործընկերներին։ Երբ ավարտվեց, արդեն երեկոյան 10-ն անց էր։ Մարդիկ կամաց-կամաց հեռանում էին։ Էդուարդը մնաց օգնելու կազմակերպել, զրուցելու վերջին հյուրերի հետ, շնորհակալություն հայտնելու ներկայության համար։ Լուսինեն հոգնած էր, բայց երջանիկ։ Նստեց համաժողովների կենտրոնի բացօթյա այգու նստարանին, նայելով աստղերին։
Երանը հազվադեպ էր պարզ երկինք ունենում, բայց այդ գիշեր մի քանի աստղեր կարողանում էին ճեղքել լուսային աղտոտումը։ Էդուարդը նրան այնտեղ գտավ։ «Կարող եմ նստել»։ Իհարկե, Լուսինեն տեղ տվեց նստարանին։ Մի քանի րոպե լուռ մնացին, պարզապես դիտելով երկինքը։ «Քո ելույթն անհավանական էր», վերջապես ասաց Էդուարդը։ «Շնորհակալ եմ։ Վախենում էի, որ մի բան կմոռանամ»։ Դու սրտանց խոսեցիր։ Կատարյալ էր։ Նորից հարմարավետ լռություն։ Լուսինե, մի բան կա, որ ես քեզ երբեք չեմ պատմել, Էդուարդը շրջվեց դեպի նա։ Ինչ։ Այդ օրը սուպերմարկետում, երբ դու օգնեցիր մորս, ես այնտեղ էի։ Ամեն ինչ տեսա։ Եվ երբ հասկացա, որ այդ կինը մայրս է, որին ես լքել էի, որը կարիքի մեջ էր, մինչդեռ ես այդքան շատ ունեի, ես ատեցի ինձ։ Ատեցի այնպես, ինչպես երբեք չէի ատել։ Լուսինեն զարմացած նայեց նրան։ Ես ուզում էի ամոթից մեռնել։ Ուզում էի անհետանալ։ Որովհետև 7 տարեկան մի երեխա անում էր այն, ինչ ես պետք է անեի։ Եվ դա ինձ ոչնչացրեց, Էդուարդը սրբեց մի արցունք։ Բայց նա ինձ փրկեց։ Որովհետև ինձ ցույց տվեց, որ կարող եմ փոխվել։ Որ ուշ չէ։ Երբեք ուշ չէ, պարզությամբ ասաց Լուսինեն։ Ոչ։ Ուշ չէ։ Եվ դու ինձ դա սովորեցրեցիր, Էդուարդը բռնեց աղջկա ձեռքը։ Լուսինե, ես գիտեմ, որ հիմնադրամը քո անունն է կրում։ Գիտեմ, որ մարդիկ քեզ տեսնում են որպես ոգեշնչում։ Բայց ուզում եմ, որ իմանաս, որ դու ինձ համար դրանից ավելին ես։ Ինչ եմ ես։ Դու իմ բարոյական կողմնացույցն ես։ Իմ ոգեշնչումն ես։ Կենդանի ապացույցն ես, որ բարությունը գոյություն ունի։ Ամեն անգամ, երբ մտածում եմ հանձնվելու, նորից այն դառնալու մասին, ինչ էի, ես մտածում եմ քո մասին։ Մտածում եմ այն պարզ ժեստի մասին սուպերմարկետում։ Եվ հիշում եմ, թե ինչն է իսկապես կարևոր։ Լուսինեն սեղմեց նրա ձեռքը։ Դու լավ մարդ ես, Էդուարդ։ Դու փոխվել ես։ Դու հիմա այդքան շատ մարդկանց ես օգնում։ Միայն որովհետև դու ինձ սովորեցրեցիր, Էդուարդը ժպտաց արցունքների միջով։ Գիտես, ինչ ես անելու, երբ մեծանաս։ Լուսինեն մի պահ մտածեց։ Ուզում եմ հոգեբանություն սովորել։ Կամ սոցիալական աշխատանք։ Ուզում եմ շարունակել օգնել երեխաներին։ Կարծում եմ, դա է այն, ինչի համար եկել եմ աշխարհ։ Դու անհավանական կլինես, Էդուարդը գրկեց աղջկան։ Արդեն իսկ անհավանական ես։ Նրանք այնտեղ մնացին, գրկախառնված, երանի տեսանելի մի քանի աստղերի տակ։ Երկու մարդ, որոնց մի պատահական հանդիպում ընդմիշտ կապել էր։ Մի գործարար, որը վերագտել էր իր մարդասիրությունը։ Մի աղջնակ, որը փոխել էր աշխարհը մի պարզ ժեստով։ Անահիտը հայտնվեց դռան մոտ։ Լուսինե, պետք է գնանք։ Արդեն ուշ է։ Լուսինեն վեր կացավ։ Ցտեսություն, Էդուարդ։ Շնորհակալ եմ ամեն ինչի համար։ Ես եմ շնորհակալ։ Ամեն ինչի համար։ Աղջիկը վազեց դեպի մայրը։ Էդուարդը մնաց այնտեղ, մենակ նստարանին, նայելով, թե ինչպես են նրանք հեռանում։ Մայր ու դուստր։ Երկու մարդիկ։ Երկու անհավանական կին։ Արմինեն մոտեցավ նստեց նրա կողքին։ Լավ ես։ Այո, ժպտաց Էդուարդը։ Պարզապես մտածում էի, թե որքան զվարճալի է կյանքը։ Ինչո՞վ։ Որովհետև 5 տարի առաջ ես ամեն ինչ ունեի, ոչինչ չունեի։ Այսօր ես ավելի քիչ նյութական բաներ ունեմ, բայց ունեմ այն ամենը, ինչը կարևոր է։ Ունեմ մորս։ Ունեմ քեզ։ Ունեմ նպատակ։ Ունեմ խաղաղություն։ Արմինեն գլուխը դրեց նրա ուսին։ Դու արժանի էիր այդ խաղաղությանը։ Ոչ։ Ես արժանի չէի։ Բայց այնուամենայնիվ օրհնվեցի դրանով։ Երկուսը մնացին այնտեղ, նայելով գիշերին։ Արարողությանը հաջորդած ամիսներին հիմնադրամն էլ ավելի մեծ տեսանելիություն ձեռք բերեց։ Լուսինեի ելույթը վիրուսային դարձավ սոցիալական ցանցերում։ Միլիոնավոր մարդիկ դիտեցին։ Հարյուրավոր դպրոցներ խնդրեցին օգտագործել տեսանյութը դասարանում։ Շարժումն աճեց։ Բայց Լուսինեն մնաց Լուսինե։ Թույլ չտվեց, որ փառքը գլուխը պտտեցնի։
Շարունակում էր սովորել, օգնել տանը, մասնակցել հիմնադրամի գործունեությանը, հոգ տանել համադասարանցիների մասին։ 13 տարեկանում նա հիմնադրամի շրջանակներում ստեղծեց զուգահեռ նախագիծ «Փոքր ժեստեր, մեծ փոփոխություններ» անունով։ Դա բարության պատահական գործողությունները խրախուսող ծրագիր էր։ Երեխաներին խրախուսվում էր ամեն շաբաթ մի բարի բան անել, կիսվել իրենց փորձով։ Նախագիծը տարածվեց։ Դպրոցները որդեգրեցին։ Ընտանիքները մասնակցեցին։ Շուտով հազարավոր երեխաներ ամբողջ երկրում բարության փոքր ժեստեր էին անում, փոխում իրենց համայնքները։ Անահիտը, տեսնելով դստեր ազդեցությունը, առողջապահական ամսագրերից մեկի համար հոդված գրեց երեխաների զարգացման մեջ կարեկցանքի կարևորության մասին։ Հոդվածը լավ ընդունվեց, նրան սկսեցին հրավիրել դասախոսությունների։ Մայր ու դուստր, յուրաքանչյուրն իր ձով, փոփոխություն էին մտցնում։ Մարթան 80 տարեկանում հրատարակեց իր երկրորդ գիրքը «Վերսկսելու ուժը»։ Դրանում նա հավաքել էր մարդկանց պատմություններ, որոնք դժվար իրավիճակներից հետո փոխել էին իրենց կյանքը։ Գիրքը ներառում էր իր սեփական պատմությունը, բայց նա Էդուարդի, Անահիտի, Լուսինեի հիմնադրամի հետ կապված տասնյակ այլ մարդկանց պատմությունները։ Գիրքը դարձավ վաճառքի ֆենոմեն։ Մարթան ողջ հասույթը նվիրաբերեց հիմնադրամին։ Էդուարդն ու Արմինեն աշխատանքն ընդլայնեցին դեպի այլ երկրներ։ Սկսեցին Լատինական Ամերիկայից, հետո Աֆրիկայից, հետո Ասիայից։ Հիմնադրամի մոդելը կրկնելի էր, աշխատում էր։ Բացահայտել անկեղծ կարեկցանքով երեխաների։ Աջակցել նրանց։ Փոխել նրանց կյանքերը։ Ստեղծել բարության ցանց։ Եվ ամեն ինչ սկսվել էր Լուսինեից։ Տարիներ անցան։ Լուսինեն ավարտեց հիմնական դպրոցը, ընդունվեց ավագ դպրոց։ Շարունակում էր օրինակ լինել դպրոցում, ընկերների շրջանում, հիմնադրամում։ Բայց երբեք չմոռացավ, թե որտեղից է եկել։ Երբեք չմոռացավ փոքրիկ բնակարանը, դժվար օրերը, մոր պայքարը։ Պարբերաբար այցելում էր անապահով համայնքներ, զրուցում էր խոցելի վիճակում գտնվող երեխաների հետ, իր պատմության միջոցով հույս էր տալիս։ Էդուարդը, այժմ ամբողջությամբ հեռացած բիզնեսից, 100%-ով իր ժամանակը նվիրում էր բարեգործությանը։ Չէր զղջում։ Ունեցած գումարը ավելի քան բավարար էր։ Այն, ինչ այժմ կարոր էր, ժառանգությունն էր։ Եվ ինչ ժառանգություն էր կառուցում։ Լուսինե էր։